Բարոզը սարգելի գործընկերներ, ոդված երեկը սկսում եք հնարկում, որը նվիրված է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ներկայացրած հանրակրթության նոր չափորոշիչին։ Քննարկումը վերնագրել ենք հետևյալ կերպ, ներկայացված է նոր չափորոշիչ, ինչ ակնկալել, արդյոք գիտելիքների սերտում է սա, թե հմտությունների և կարողունակությունների զարգացման ուղղված փաստաթուղթ։ Մեր բանախոսներն են Ժաննա Անդրեասյանը, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար, մեզ քիչ հետո կմիանան Սոֆիա Հովսեփյանը, իմ քայլախմբակցության պատգամավոր, մի քիչ հետո կմիանա Աննա Կոստանյան, Լուսավոր Հայաստան խմբակցությունից, և մեր մյուս բանախոսներն են Լուսնե Խարացյանը, քրթական քաղաքացիական նախաձեռնության անդամ, և Սերոբ Խաչատրյանը, կրթության փորձագետ։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ մեզ միանալու համար։ Տիկին Անդրեասյան, ես կխնդրեմ մի փոքր ներկայացնեք նոր չափորոշիչը, իհարկե փաստաթուղթը կա, ներկայացված է, այս ընթացքում կարծում եմ, որ հետաքրքիր էր ինքը կարողացել է ծանոթանալ, հնարավորություն ունեցել է ծանոթանալու, բայց ընդհանուր ուրեմն կետերով ներկայացնեք, արդյոք ինչ է ակնկալում, այսպես ասած, այս փաստաթղթի գործարկումից հետո հանրակրթությունից ինչպես է փոխվելու այն հանրակրթությունը, և մի փոքր նաև անդրադառնանք, այսպես աղմուկանաց արդեն հարցերին, հայոց լեզվի հետ կապված, եկեղեցու պատմության հետ կապված, խնդրեմ։ Շնորհակալություն, շնորհակալություն այս հնարավորության համար նաև, որովհետև կարծում ենք, որ փաստաթուղթը ունի առանցքային նշանակություն և պետք է հնարավորինս լայնորեն քննարկվի և հանրային իրոք լավ իրազեկում ունենանք փաստաթղթի վերաբերյալ, և բոլոր այս քննարկումները վստահաբար նպաստում են դրան։ Ինչ փոփոխություններ ենք առաջարկում։ Առաջինը, ինչ կուզեի նշել, որ հանրակրթության պետական չափորոշչի հիմնական նպատակը հենց դպրոցից պետության ակնկալիքները ու դպրոցից պետության պահանջը ձևակերպելն է, որպեսզի պարզ լինի, թե ինչ ուրեմն կոնկրետ պահանջներ են ներկայացվում և ինչպես պետք է կազմակերպի աշխատանքը ուսուցիչների և դպրոցների կողմից։ Եվ այստեղ առանցքային փոփոխությունը, որ առաջարկում ենք, դա մոտեցման սկզբունքների փոփոխությունն է, ըստ որի մենք պետք է կարողանանք դպրոցը վերափոխել այնպես, որպեսզի այն դառնա իրապես ստեղծագործ մի միջավայր, որտեղ ուսուցիչները և դպրոցի այլ աշխատակիցները հնարավորություն կունենան դաշտ ունենալ որոշումների կայացման համար, ստեղծագործ մոտեցման համար, և ձևավորել այն մանկավարժական ճիշտ միջավայրը, որի արդյունքում նաև 12 տարվա ավարտին կկարողանանք ասել, որ մեր շրջանավարտները ունեն այն առանցքային կարողունակությունները, որոնք որ նկարագրված են չափորոշչում, իսկ դրանք 8 են, և դրանք ներկայացնում են իրենցից գիտելիքների, արժեքների, հմտությունների և դիրքորոշումների հիման վրա ըստ իրավիճակի արդյունավետ ու պատշաճ արձագանքելու ձևերը։ Եվ սա նշանակում է, որ մենք փորձում ենք չափորոշչի միջոցով վեր կանգնել առարկայական մոտեցումներից և զուտ գիտելիքային պահանջի հիման վրա մեր գործը ավարտված համարելուց, և խնդիր դնել վեր առարկայական մոտեցումների, որոնք կսերտացնեն տարբեր առարկաների միջոցները, և ոչ միայն գիտելիքների, այլ նաև դպրոցում հմտությունների, արժեքների, դիրքորոշումների և նաև վարքականոնի այնպիսի ձևավորման, որ մեզ թույլ կտա ասել, որ 12 տարվա ավարտին իրոք ունենք այն քաղաքացիները, որոնք կարող են նպաստել հանրային զարգացմանը։ Եվ սրա միջոցով նաև անդրադառնալով այն հարցին, որ նշեցիք, այդ աղմուկանաց, կարևոր է հասկանալ, որ հանրակրթության բովանդակային այս փոփոխությունը խնդիր է դնում փոխել մեր ուշադրության կենտրոնը։ Մենք պետք է պաշտպանենք ոչ թե առարկաների շահերը, որը թույլ տվեք ասել, մինչև այսօր կարող ենք տեսնել դպրոցում, այլ մենք պետք է պաշտպանենք առաջին հերթին սովորողի շահերը։ Այսինքն հասկանանք, թե
իրականում այդ տարբեր առարկաները, որոնք ինքնանպատակ չեն, դրանք պետք է միտված լինեն սովորողի մոտ որոշակի արժեքային, գիտելիքային հմտությունների համակարգ ձևավորել։ Ինչպես են մասնակցում այդ գործընթացին։ Եվ դրա շրջանակում պետք է քննարկվի մանկավարժական մոտեցումը, եւ պետք է հասկանալ, քանի առարկայի կարիք ունենք, որ դասարաններում, ինչ ծավալով, ինչպես պիտի դրանք փոխ լրացվեն միմյանց հետ։ Եվ սա մեզ բերում է մյուս կարևոր խնդրին, որ փորձում է լուծել չափորոշիչը, դա այսպես կոչված բեռնաթափումն է, որովհետև հենց այն պատճառով, որ մենք մինչև այս դպրոցում առավելապես պաշտպանում ենք տարբեր առարկաների շահերը, մենք ունենք մի իրավիճակ, երբ որ յուրաքանչյուր առարկայի ուրեմն դիրքից փորձում ենք հնարավորինս ավելի շատ ինֆորմացիա ներմուծել այդ առարկա, ինչի հետևանքով արհեստականորեն մեծացվում է այն ժամաքանակը և նաև նեղացվում է հնարավորությունները այդ ժամաքանակում այդ ծավալի ինֆորմացիան ընկալելու, և մենք ունենում ենք իրավիճակ, երբ որ երեխաները շատ հաճախ ուղղակի ստիպված են տեքստեր անգիրանել, որոնք վստահաբար մի քանի օր հետո նրանց մոտ որևէ ուրեմն մնացորդային գիտելիք և յուրացման որևէ աստիճան չեն ունենում։ Եվ եթե մենք գնում ենք բեռնաթափման, սա նշանակում է, որ մենք ընդհանուր առմամբ կրճատում ենք հանրակրթության այս 12 տարիների ընթացքում ընդհանուր ժամանակները։ Եվ չափորոշչի նախագիծը հենց այսպիսի մոտեցում է ենթադրում, որովհետև եթե դուք նայեք, ապա այստեղ նվազագույն ժամանակները բոլոր կրթական աստիճաններում առնվազն 200-ով եւ ավել պակասեցված է։ Եվ մենք պիտի հասկանանք, որ սա տեղի է ունենում ի հաշիվ այն կրկնությունների բացառման, որ այս պահին ունենք տարբեր առարկաների շրջանակներում եւ նույնիսկ նույն առարկայի շրջանակներում տարբեր դասարաններում, եւ նաեւ ավելի համադրված ու ինտեգրված մոտեցում ներդնելու միջոցով։ Եվ հետևաբար չափորոշիչը նպատակ չունի քննարկելու որևէ առանձին առարկայի ճակատագիրը։ Չափորոշիչը նկարագրում է առարկայացանկերի ձևավորման սկզբունքները, տալիս է ուսումնական բնագավառների սահմանումները և տալիս է հնարավորություն դպրոցներին և ուսուցիչներին ձևավորելու իրենց ուսումնական պլանները այն մոտեցումների միջոցով, որոնք իրենք կհամարեն ավելի արդյունավետ։ Եվ այստեղ պետության վերահսկողությունը լինելու է վերջնարդյունքների միջոցով, որովհետև պետությունն ասում է, որ ինձ կարևոր է, որ շրջանավարտը ամեն կրթական աստիճանի ավարտի ունենա այս վերջնարդյունքները։ Ինչպես է դպրոցը հասնում դրան, դա արդեն մանկավարժի եւ այդ միջավայրի ստեղծագործ մոտեցման արդյունք պիտի լինի, այդ որոշումը։ Եվ իհարկե սա պահանջում է նախնական մեծ աշխատանք, հենց այս պատճառով չափորոշչի ներդրումը նախատեսված է 2022-2023 թվականից, ուսումնական տարուց, որտեղ մենք պատրաստվում ենք իրականացնել լայնածավալ վերապատրաստումներ, առարկայական չափորոշիչներն ու ծրագրերը, որոնք այս չափորոշչի հիման վրա մշակվել են եւ արդեն առաջիկա 2-7 օրը կտեղադրվեն հանրային քննարկման համար, ուրեմն փորձարկվելու են եկող ուսումնական տարվանից սկսած, եւ բնականաբար այս բոլոր գործընթացներից հետո միայն ձևավորելով անհրաժեշտ հմտությունները ուսուցիչների շրջանում, ձևավորելով անհրաժեշտ ենթակառուցվածքներն ու հնարավորությունները դպրոցներում, մենք կկարողանանք 2022-2023 թվականից խոսել չափորոշչի ներդրման մասին։ Չափորոշիչը առաջարկում է նաև մի շարք փոփոխություններ գնահատման համակարգի մասով, եւ դրանց սկզբունքում ընկած է նույն մոտեցումը, որ մենք պիտի գտնենք մոտիվացիոն այն համակարգերը, խրախուսման այն եղանակները, որ կարող են աշխատել այս իրավիճակում աշակերտների հետ հաղորդակցության այս նոր ձևերում, որովհետև այն բոլոր մոտեցումները, որ մենք ունենք, գուցե մենք դրանց սովորել ենք, թե ծնողները, թե ուսուցիչները, թե աշակերտները,
Այդ դա ամենև ինչի նշանակում, որ դրանք արդյունավետ են։ Ավելին, մենք ամեն օր տեսնում ենք գնահատման համակարգի հետ կապված խնդիրները եւ տեսնում ենք, որ սովորողների մոտիվացիայի եւ նրանց կարողությունների զարգացման տեսանկյունից կարիք ունենք ձևավորող գնահատման, շեշտադրման, մեծացման դպրոցներում։ Այս նպատակով, ուրեմն, միավորային գնահատումը նախատեսվում է կիրառել 5-րդ դասարանի 2-րդ կիսամյակից, եւ այստեղ մենք նախատեսում ենք նաեւ ուրեմն անբավարար գնահատման այս համակարգը ընդհանուր առմամբ դպրոցներից դուրս մղել, դրա փոխարեն ներդնելով մեխանիզմներ, որոնք թույլ են տալու ամբողջ տարվա ընթացքում աշխատել սովորողների հետ եւ փորձել ապահովել ուրեմն բավարար արդյունքներ յուրացման մակարդակ տարվա ավարտին, ամենևին չսպասելով տարեվերջին անբավարար գնահատական արձանագրելու այսօր ձևավորված մոտեցմանը, որը շատ հաճախ դառնում է ֆորմալ շեմային բավարար գնահատական, որպեսզի ուրեմն նույն դասարանում մնալու խնդիր չառաջանա, ինչպես նաև ներդնում ենք մի շարք նոր գործիքներ, հատկապես ավագ դպրոցում, միջնակարգ դպրոցի 3-րդ աստիճանում, որոնք վերաբերում են ուրեմն մոդուլային եւ կրեդիտային ուսուցմանը, եւ նաեւ հնարավորություններ են տալիս ուրեմն ուսումնական պլանի նոր բաղադրիչի, անհատական բաղադրիչի միջոցով հրաժարվել հոսքային ուսուցումից եւ անցում կատարել անհատականացված դասացուցակների կազմանը, շատ ավելի լայն հնարավորություններ ընձեռելով աշակերտների համար սեփական ուրեմն ուսումնական պլանը դասացուցակը ձևավորելու եւ ըստ այդ ըստ իրենց հետագա ուրեմն նպատակների ավելի արդյունավետ միջավայր ձևավորելու։ Փոփոխությունները շատ են, կարծում եմ նաեւ հարցերի միջոցով կփորձեմ անդրադառնալ դրան։ Այս պահին երևի այսքանով սահմանափակվեմ, հնարավորություն տալով մեր մյուս գործընկերներին խոսել։ Շատ Տիկին Անդրեասյան, շնորհակալ եմ ձեր կարծիքի համար։ Տիկին Խարացյան, խոսքը ձեզ եմ փոխանցում։ Ընդրում ձեր դիտարկումները ներկայացրեք, ուրեմն ներկայացրած չաբորուշիչի հետ կապված, որքանով են դրանք համընդգրկում եւ արդյոք ժամանակին, որ դուք եւ նու շարունակում եք նաեւ բարձրաձայնել այն խնդիրները որպես քրթական քաղաքացիական նախաձեռնություն եւ որպես փորձագետ քրթության ոլորտի վերաբերյալ, արդյոք հանրակրթության ոլորտի վերաբերյալ, արդյոք այդ խնդիրների լուծման ուղղությունները կամ բանաձևերը որոշակի առումով տեղ են գտել այս չափորոշիչում։ Շնորհակալություն, նախ մի հստակեցում, ես ինձ իսկապես փորձագետ չեմ համարում կրթության ոլորտի։ Նախաձեռնության անդամ, նախաձեռնության անդամ։ Նախաձեռնության անդամ եւ ինչ որ հարցերից քիչ թե շատ տեղյակ կփորձեմ անդրադառնալ։ Նախ ասեմ, որ ողջունելի է չափորոշչի այն մոտեցումը, որը որթե գրվել է։ Ընդհանուր առմամբ կարծում եմ շատ ճիշտ է, տեղին է, կարողունակությունների վրա հիմնված, կոմպետենցիաների վրա հիմնված հա չափորոշիչ գրելը, տեղին է նաև ոչ թե առարկաներին անդրադառնալը, այլ վեր առարկայական կոմպետենցիաներ սահմանելը եւ դրանից բխող վերակառուցելը հա ամբողջ կրթության բովանդակությունը, որը ունենք։ Այսինքն ընդհանուր գծերով, եթե այսպես շատ գլոբալ ասեմ, ես կողմ եմ այս բարեփոխմանը, շատ բան իհարկե կախված կլինի իրականացումից եւ այն խնդիրներից, որոնք կառաջանան իրականացման ընթացքում, ու այդ առումով շատ կարեւոր է լինելու թե պիլոտային շրջանը, թե ուսուցիչների վերապատրաստումը, թե բուն արդեն ավելի կոնկրետ այդ առարկայախմբերի համար, հա, տարվող աշխատանքը, թե այն բովանդակության ստեղծումը, որով ապահովելու են վերջնարդյունքները եւ կոմպետենցիաները, որոնք ծանհանված են չափորոշչով։ Հիմա ավելի մի քանի կոնկրետ խնդրի անդրադառնամ, ասացի, որ եւ գնահատման սկզբունքին եմ ընդհանուր առմամբ կողմ եւ ընդհանուր մոտեցմանն եմ կողմ, այսինքն այս առումով գտնում եմ, որ ինքը ճիշտ ռեֆորմ է եւ ուշացած ռեֆորմ է, պետք է շատ ավելի շուտ անեն, որտեւ աշխարհը վաղուց է կոմպետենցիաների վրա հիմնված, հա, կրթությունից խոսում։ Մենք փաստորեն բավականին ուշացել ենք այդ առումով։ Հիմա ի՞նչ խնդիրներ եմ ես տեսնում բուն փաստաթղթում, եւ մենք նաեւ որպես ԿԽՆ մեր առաջարկությունները այն բարելավելու հետ կապված անպայման կուղարկենք։
կարծում եմ մի քանի խնդիր եմ տեսնում, մեկը որ ճիշտ է առանցքային կարողունակությունները եւ ի դեպ կոմպետենցիա բառը շատ լավ է թարգմանվել, իսկապես արտահայտում է կոմպետենցիայի բովանդակությունը բավական կարծիքով գոնե բավականին մեծ առումով։ Խնդիրը, որը տեսնում եմ այս փաստաթղթում, այն է, որ վերջնարդյունքների կապը կարողունակությունների հետ այնքան էլ հստակ չէ, այսինքն փաստաթղթի այս վիճակում չի երևում, թե որ վերջնարդյունքները, որ կարողունակությանն են ի վերջո հանգեցնելու, կամ գուցե մի քանի, ոչ թե գուցե, այլ մի քանի վերջնարդյունք իհարկե հանգեցնելու են մի կարողունակության, կամ գուցե մի վերջնարդյունք միայն մի քանի կարողունակության է հանգեցնելու։ Ամեն դեպքում այս կապերը այս պահին գոնե այս փաստաթղթում այդքան էլ հստակ չեն եւ այդտեղ աշխատելու բան կա։ Մենք հիմա փորձում ենք նաեւ խմբավորել ու հասկանալ, թե որ վերջնարդյունքները որ կարողունակությանը տրամաբանորեն պիտի որ հանգեցնեն, բայց կարծում եմ նաեւ հենց աշխատանքային խումբը ինքը այդտեղ ահագին անելիք ունի, որպեսզի փաստաթղթը շատ ավելի կուր ու հստակ կառուցված ունենա այս առումով։ Այլապես վտակը վտանգվի, որ ասենք ինչ որ վերջնարդյունքներ գուցե բավարարվեն, բայց թե որքանով այդ վերջնարդյունքները ի վերջո կհանգեցնեն որոշակի կարողունակությունների, դա կարող է վիճելի լինել։ Այսինքն գոնե փաստաթղթի մակարդակում էս փուլում դա պետք է հստակեցվի, որ հետո արդեն իրականացման ժամանակ կարողանանք ավելի լավ արդյունքներ գրանցել։ Սա մի այսպես գլոբալ դիտարկում փաստաթղթի հետ կապված։ Հիմա մեկ ուրիշ խնդիր, որը ես այնուամենայնիվ տեսնում եմ, ամբողջովին հասկանալով նոր մոտեցումը, որ խոսքը ոչ թե առանձին առարկաների առարկաների մասին է, այլ կարողունակությունների մասին է, եւ այս առումով մենք գործ ունենք ոչ թե կոնկրետ առարկայի այլ խմբերի հետ, առարկայախմբերի հետ կամ մի որևէ կարողունակության վերջնարդյունքի հանգեցնող խմբերի հետ, կարծում եմ, որ այնուամենայնիվ հայոց լեզու եւ գրականություն կարողունակությանը հատկացված ժամանակը առնվազն կրծեր դպնում այդ կրծեր դպրոցում բավականին քիչ է եւ այդ առումով նայել եմ, հիմա էլ շարունակում եմ նայել ու կարծում եմ, երբ որ ներկայացնենք մեր դիտարկումները, այնտեղ ավելի կոնկրետ կգրեմ այլ երկրների նույն մոտեցմամբ կառուցված, հա, կրթական վերջնարդյունքները եւ կոմպետենցիաները, այնուամենայնիվ ավելի մեծ ժամանակ է հատկացվում լեզվին, որովհետեւ լեզուն ինքը ոչ միայն կարողունակություն է ինքն իրենով, այլև մի կարողունակություն է, որը նպաստելու է բոլոր մյուսների յուրացմանը, արտահայտելուն, եւ հնարավոր չէ խոսել գիտության կամ մաթեմատիկայի մասին առանց բավարար լեզվական կարողությունների։ Ես լսել եմ Տիկին Անդրեասյանի հարցազրույցը եւ այնտեղ ինքը նշում է, որ լեզվական, ասենք, այդ հմտությունները ապահովելու են նաեւ այլ մյուս, հա, ոնց որ առարկայական բլոկերով, միայն լեզուն չի լինելու որպես առարկա, որը այդ կարողունակությունը զարգացնելու է։ Սակայն կարծում եմ, որ միևնույն է, այս պահին առնվազն տարական դպրոցում այն ժամանակը, որը հատկացվում է լեզվական կարողունակության զարգացմանը, քիչ է, ու պետք է դրան ուշադրություն դարձնել, որովհետև եթե մինչև 4-րդ դասարան բավարար լեզվական կարողունակություն չձևավորվի եւ հմտությունները բավարար չլինեն, բացառվում է, ինչպես էլ ուզում է դասավանդվել մյուս առարկաները, մյուս առարկաների յուրացումը, որտեղ կարդալը, կարդալու կարողությունը, միտք արտահայտելու կարողությունը լեզվական կարողություններ են, որոնք նպաստում են բոլոր մյուսների զարգացմանը։ Այսինքն այս առումով էլ ուզեի ուշադրություն դարձնել եւ նայել, թե ուրիշ երկրներ, օրինակ Ֆրանսիան, եթե բայց Ֆրանսիան, ինչ են Ֆրանսիա օրինակը վերում, որովհետեւ մենք մեր լեզվական մոդելով շատ ավելի նման ենք Ֆրանսիային, քան այլ երկրներին, կարող եմ այլ երկրների օրինակներ էլ վերել։ Գոնե տարական դպրոցում 40% ամբողջ դասացուցան, ամբողջ դասաժամի հատկացվում է միայն ֆրանսերեն լեզու գրականություն կարողունակությանը, որի տակ, ասենք, ինքը ինտեգրված մոտեցում է։ Շատ ուրիշ երկրներում դա 20-ից 30%-ի սահմաններում է, եւ հատկապես հաշվի առնելով, որ այսօր աշխարհում գիտության հիմնական լեզուն անգլերենն է եւ շատ երկրներ գնալով բողոքում են նաև դրանից, որտեղ փորձում են իրենց լեզվական հարստությունը եւ իրենց լեզվով գիտություն ստեղծելու կարողությունն են կորցնում, հատկապես դա հաշվի առնելով, այնուամենայնիվ կարծում եմ,
արժի սրան ուշադրություն դարձնել հատկապես տարեական դպրոցում եւ հատկապես քանի որ Հայաստանում վերջին տվյալներով իրոք խնդիր կա ֆունկցիոնալ գրագիտության եւ խնդիր կա հենց տարեական դպրոցում, ասենք եթե նայում ենք տարեական դպրոցի շրջանավարտների մի բավականին զգալի մաս 30% եւ ավել չի կարողանում կարդալ տարեական տեքստ եւ հասկանալ ինչի մասին է այդ տեքստը, որը խոսում է իհարկե խնդիրների մասին։ Սա հիմնական դիտարկում է, որ բացի այն մնացած այդ վերջնարդյունքներ եւ կարողնակություններ կապի, ինչը կարելի է այնուամենայնիվ վերանայել, եւ ելի լեզուների հետ կապված երկրորդ դիտարկումը կուզեի ասել, ելի շատ ողջունելի է, որ այս չափորոշիչը խոսում է փոքրամասնությունների լեզուների մասին, գոնե փակագծերում հայերենի կողքին նշում է, որ փոքրամասնությունների դեպքում, ասենք, դա կարող է լինել փոքրամասնության լեզուն, սակայն այս առումով էլ կարծում եմ ավելի մեծ կոնկրետացման խնդիր ունենք, որտեղ եթե հայոց լեզուն այդ կարող հայերենի պարագայում նշվում է, թե ինչ դասաժամեր եւ այլն, փոքրամասնությունների հետ կապված նման նշումներ չկան, եւ ասեմ, որ Հայաստանը ունի պարտավորություններ փոքրամասնությունների լեզուների ուղղությամբ, եւ այդ պարտավորությունները նաեւ ենթադրում են որոշակի կոնկրետ տոկոս եւ դասաժամերի քանակ։ Այսինքն չափորոշիչը նաև այդ տեսանկյունից է պետք նայել, մասնավորապես Եվրախորհրդի այդ խարտայով փոքրամասնների կամ տարածաշրջանային լեզուների ճիշտ ու ստանդարտներ սահմանելու համար։ Իրոք լավ արի, թե ու արժի հաստատ այս արիթը օգտագործել։ Մնացածի հետ կապված ավելի շատ այն ինչ որ հիմա կասեմ վերաբերում է ոչ թե բուն փաստաթղթին, այլ իրականացմանը, եւ կարծում եմ այդ ամենը եթե նույնիսկ չկա, բայց ավելի հավանական է որ կա, բայց դեռ չի շրջանառվել եւ մոտ ապագայում կշրջանառվի, ու առիթ ունենան դրան էլ ծանոթանալու եւ նկատառումներ ու դիտարկումներ ներկայացնելու, բայց իհարկե ամենակարևորը, ինչպես Եվտիքին Անդրեասյանը ասաց եւ ես էլ եմ ուզում եւս մի անգամ շեշտել, դա իրականացումն է, եւ իրականացումը ոչ թե բուն պլանավորելու եւ քայլ առ քայլ ժամանակացույցով իրականացնելու առումով, այլ ինչ մարդկային ռեսուրսներ մենք ունենք, ինչ այլ ռեսուրսներ ունենք եւ այդ ռեսուրսներով ինչպես է հնարավոր նման չափորոշիչը իրականացնել Հայաստանում, քանի որ լավագույն նույնիսկ չափորոշիչը ինքը չի աշխատի, եթե այն մարդիկ, ովքեր իրականացնում են, չունենան այդ կարողունակությունը իրականացնելու այդ չափորոշիչը։ Այս առումով ամենակարևոր խնդիրը ուսուցիչների վերապատրաստումն է հենց կարողունակությունների հիման վրա կրթական ծրագրեր իրականացնելու ուղղությամբ, որովհետև Հայաստանի ուսուցիչները այս իհարկե մոտեցումով չեն աշխատում, եւ այդ առարկայի կարևորումն էլ շատ առումներով դրանից գալիս, սա ենթադրում է բավականին լուրջ վերապատրաստման փաթեթի նախապատրաստում եւ բավականին լայնածավալ ու լուրջ վերապատրաստումների իրականացում։ Թերևս այս պահին այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, շնորհակալություն Խարացյան, պարոն Խաչատրյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, որպես արդեն գրության փորձագետ, ձեր կարծիքը կոնտրեմ չափորոշիչի վերաբերյալ, ինչու՞ չէ նաև հնչած կարծիքների վերաբերյալ, ինչպիսին է այն, կոնտրեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Քանի որ էլի առիթներ եղել են արտահայտվելու այս թեմայի մասին, ես այսօր փորձեմ խոսել այն հարցերի մասին, որոնց նախկին ելույթների ժամանակ չեմ անդրադարձել, որպիսի ավելի այսպես ամբողջական լինի։ Իհարկե ամենամեծ խնդիրը այստեղ այն է, որ մենք այս փաստաթուղթը գրում ենք առանց երկու քայլեր կատարելու, որոնց նոր պետք է հաջորդել այս փաստաթղթի ստեղծումը։ Առաջինը դա կարիքների գնահատումն էր, որը ցավոք չի արվել, եւ իհարկե 2015 թվականին արվել է կարիքների գնահատում, բայց բնականաբար հիմա իրավիճակը երկրում այլ է։ Եվ լավ կլիներ սկսել կարիքների գնահատումից։ Տեսեք, Տիկին Անդրեասյանը խոսեց ձևավորող կամ ուսուցանող գնահատման մասին, որը դեռևս 2004 թվականի մեր կրթակարգում ամրագրված է։ Այսինքն, արդեն 16 տարի մեր կրթակարգում եւ չափորոշիչներում մենք ամրագրել ենք, որ պետք է իրականացնենք ձևավորող գնահատում, եւ երբ որ նայում ենք գնահատման ու թեստավորման կենտրոնի կանոնադրությունը, նույն կրթության ազգային ինստիտուտի կառուցվածքը, որտեղ հատուկ բաժին կար գնահատման հարցերով զբաղվող, հա,
կարծում եմ կարիք կար հասկանալու, որ այս 16 տարվա ընթացքում ինչ է արվել կոնկրետ ձևավորող գնահատման հետ կապված, ինչու չի աշխատել, ինչ խոչընդոտներ են եղել, որտեվ գաղափարը բավական լավն է, բայց իրականացման հետ կապված անհրաժեշտ է հասկանալ ինչն է խնդիրը, հա։ Եվ ես մտահոգություն ունեմ, որ 30-35 հոգանոց դասարաններում 22 ժամ պարապող ուսուցիչների համար ձևավորող գնահատում իրականացնելը բավական լուրջ բեռնվածություն է լինելու։ Իհարկե այլ պատճառներ էլ կան, ձևավորող գնահատումը բավական մեծ վարպետություն է պահանջում ուսուցիչներից։ Ամեն դեպքում կարիքների գնահատում պետք էր անել։ Երկրորդ փաստաթուղթը, որ պետք է հետևեր, դա արդեն կրթության ռազմավարությունն է եւ տեսլականը, որը կարծում եմ կարող էր լուծել շատ հարցեր, որոնք այսօր ցավոք սրտի, այսպես ասենք, թափվեցին այս փաստաթղթի վրա, որովհետև կարծում եմ, եթե մենք տեսլական ռազմավարություն ունենայինք, այդտեղ արդեն շատ բաներ կարող էին արձանագրվել եւ այս փաստաթուղթը ուղիղ կարող էր բխել։ Ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք, սկսել ենք երրորդ քայլից, այսպես ասած, եւ գուցե դա է պատճառը, որ աչի ծախից հենց այս փաստաթղթի վրա է ամեն ինչ թափվում։ Բայց ասեմ, որ իսկապես համաձայն եմ Տիկին Անդրեասյանի հետ, որ սա, այսպես ասած, ավելի ընդհանրական բովանդակային փաստաթուղթն է։ Հիմա բուն հասկացության հետ կարողունակություն բառի հետ ես ճիշտ ասած համաձայն չեմ, կառաջարկեի մեկ այլ տարբերակ օգտագործել, ինձ ավելի դուր է գալիս գործունակություններ հասկացությունը։ Ինչու, որովհետև կոմպետենցիայի հիմնական իմաստը, կոմպետենցիոն կրթության հիմնական իմաստը այն է, որ կրթությունը պետք է անցնի ավելի գործնականի, այսինքն նախկին մոտեցումները կրթության հիմնականում եղել են այսպես ասենք տեսական, վերարտադրողական, հա, անգիր անելու։ Կոմպետենցիոն կրթությունը դպրոցից պահանջում է երեխային տալ ոչ միայն տեսական ինչ-որ գիտելիք, այլ դա հասցնել կիրառության գործնականության աստիճանի, որ երեխան կարողանա դա կիրառել, հա։ Դրա համար կարծում եմ գործունակություններ բառը հայերենում եւ գեղեցիկ է հնչում եւ համատարար կրթության համար նոր տերմին է, որովհետեւ կարողունակությունը արդեն ունենք մենք կրթության ոլորտում եւ կարծում եմ դա ուսուցիչներին շատ նոր բան չի ասելու։ Այստեղ իհարկե նաև լավ կլիներ, որ այս փաստաթուղթը ինչ-որ իմաստով համաձայնեցվեր որակավորումների ազգային շրջանակի հետ։ 2011 թվականին Հայաստանի կառավարությունը ընդունել է որակավորումների ազգային շրջանակ, որտեղ կրթության բոլոր աստիճանների համար, հա, կրտսեր դպրոցից մինչև բարձագույն կրթություն, նշված է, թե ասենք տարական դպրոցի շրջանավարտը ինչ պետք է իմանա, հիմնական դպրոցը ինչ, միջնակարգը ինչ։ Երբ որ համատում ենք այսօրվա այս փաստաթղթի հետ, մենք տեսնում ենք տարբերություններ, այսինքն այդ նախկին փաստաթուղթը կառավարության այլ կառուցվածքով է գրված, այնտեղ գրված է գիտելիք, հմտություն եւ կարողունակություններ, ակագծերում կոմպետենցիաներ։ Այս փաստաթղթում ավելի օգտագործված է ճիշտ մոտեցում, այսինքն այն տարբերակը, որ գիտելիքն ու հմտությունը ամփոփվում են կարողունակության մեջ, հա, բայց ամեն դեպքում լավ կլինի այս երկու փաստաթղթերը համաձայնեցնել, որպեսզի չստացվի, որ կառավարությունը տարբեր ժամանակներում ընդունել է երկու փաստաթուղթ, որոնք իրար հետ չեն համապատասխանում։ Հաջորդ խնդիրը, որ Տիկին Խառատյանն էլ նշեց այդ մասին, վերաբերում է վերջնարդյունքներին։ Ամեն դեպքում ես կողմնակից եմ, որ վերջնարդյունքների թիվը լինի քիչ, որովհետև մի քանի տասնյակ վերջնարդյունք նշելը ուսուցիչներին հնարավորություն չի տալիս կենտրոնանալ տնօրեններին, դպրոցների, ուսմասվարներին։ Եթե մենք ամեն իդեպ այդ 2011 թվականի ազգային շրջանակում որակավորումների հենց քիչ են գրված եւ դա կարծում եմ լավ մոտեցում է։ Ինչու, որովհետեւ երբ որ մեծ ցուցակ ես գրում, ցանկ 30-40, արդեն մարդը մինչեւ հասնում է 5-րդ կետին, նախորդ 4-ը մոռանում է։ Մենք պետքա գրենք մի փաստաթուղթ, որը ուսուցիչների համար դառնա գործնական ամենօրյա գործիք, նորից հիմնվելով մեր նախորդ փորձի վրա։
մեր նախորդ չափորոշիչները ցավոք սրտի հիմնականում մնացել են թղթի վրա։ Նույնիսկ ես դեպքեր եմ տեսել, որ սեղանի տակ են դրել, որովհետև հատակը գետի հավասար չի եղել, այդ նպատակով են ցավոք օգտագործել չափորոշչի փաստաթուղթը։ Այսինքն մեզ պետք է այս փաստաթուղթը դարձնել ուսուցիչների համար գործածական մի բան։ Եվ եթե մենք օրինակի համար ամեն աստիճանի համար գրենք մինչև 10 վերջնարդյունք, ա կարծում եմ ուսուցիչները ավելի կհասկանան, թե ինչ պետք է ապահովեն իրենք այդ մակարդակի համար։ Եվ նաև իհարկե կան անհամապատասխանություններ վերջնարդյունքների միջև, հա, օրինակ ասենք ֆինանսական կրթության մասին 10 վերջնարդյունք կա, բայց օրինակի համար ասենք բնապահպանության մասին ընդամենը 3 վերջնարդյունք, այսինքն նաև պետք է բալանսի բերել, հա, որը մանավանդ որ բնապահպանական գրագիտությունը փաստաթղթում կարևորված է, կարծում եմ պետք է բալանսի բերել։ Շատ կուզենայի, որ ամեն դեպքում մտածեինք այդ ինտեգրված ուսուցման մասին, խոսքը վերաբերում է հիմնականում 5-րդ 6-րդ դասարաններին, նորից այստեղ լավ կլիներ իրավիճակի գնահատում ունենայինք։ Մենք նախկինում կիրառել ենք ռուսական փորձ եւ ոչ միայն ռուսական, որտեղ իրանք ինչ են անում, իրենք գիտությունների ուսումնասիրումը սկսում են ինտեգրված մոտեցումից։ Հայաստան դա արտահայտվում էր բնագիտություն եւ հայրենագիտություն առարկաների օրինակով, այսինքն այդ մոտեցման տրամաբանությունը հետեւյալն է. Մենք սկզբում երեխային բացատրում ենք, որ աշխարհը միասնական է, հետո մենք գնում ենք առանձին առարկաների ուսումնասիրման ճանապարհով, հա։ Իմ կարծիքով սա սխալ մոտեցում է, ինչի, որովհետեւ ինտեգրված մոտեցումը շատ բարդ մոտեցում է։ Տեսեք, օրինակ ասենք Օքսֆորդի համալսարանը ինտեգրված ուսուցում իրականացնում է միայն մագիստրոսական աստիճանում, որտեղ իրենք համարում են, որ դու պետքա բազա ունենաս, տարբեր էլեմենտները պետքա լավ իմանաս, որպեսզի կարողանաս ինտեգրված գիտելիք ձեռք բերել։ Հա, այստեղ կարծում եմ, որ եւ մենք շատ ենք քննադատում այդ բնագիտություն, հայրենագիտություն առարկաները, բայց երբ որ ես այդ մարդկանց դիրքերից եմ նայում, շատ դժվար է 5-րդ դասարանի երեխայի համար գրել ինտեգրված դասագիր, երբ որ ինքը դեռ ոչ մի բան առանձնապես չգիտի։ Դա մոտավորապես նույն բանն է, որ լեզվի ուսուցումը կամ մաթեմատիկայի ուսուցումը, մենք ոչ թե սկսենք, ասենք, չգիտեմ, թվերից, տառերից, այլ միանգամից ասենք, եկեք ինտեգրված տեքստեր կարդանք, միանգամից հավասարումներ լուծենք, հա։ Կարծում եմ, որ պետք է 5-րդ, 6-րդ դասարանում բազան տանք, էլեմենտները տանք։ Ինտեգրումը շատ ավելի լավ կարող է աշխատել ավակ դպրոցում, հա։ Այդ իմաստով կուզեի, որ այդ 2 տարին ավելի օգտագործենք էլեմենտներ սովորեցնելու համար։ Հաջորդ առաջարկս այն է, որ ամեն դեպքում փաստաթղթում պետք է լինի դասավանդման սկզբունքներ։ Փաստաթուղթը ունի գնահատման սկզբունքների հատված, բայց դասավանդման սկզբունքներ չկան։ Միշտ ժամանակակից մանկավարժության մեջ դասավանդումը եւ գնահատումը եւ վերջնարդյունքը համարվում են եռամիասնություն։ Եվ հատկապես քանի որ այս փաստաթուղթը առաջին հերթին ուսուցիչների համար է, իրենք նաև պետք է հասկանան, թե այս վերջնարդյունքները ի վերջո ինչ դասավանդման փիլիսոփայության պետք է ապահովի։ Իհարկե մենք պատրաստվում ենք այս հատվածի հետ կապված առաջարկներ տալ նախարարությանը, եթե ընդունելի լինի, պատրաստ ենք նաև ավելի մանրամասն քննարկումների, բայց կարծում եմ, որ եւ նա միջազգային փորձն էլ այդպիսին է, որ նմանատիպ փաստաթղթերում անպայման լինում են նաև դասավանդման սկզբունքներ, որտեղ ուսուցիչը շատ լավ կարդաց այդ նոր բառը, կարողունակություն, վերջնարդյունք, տեսավ ինչեր է, բայց իր համար պետք է հասկանալի լինի ինքը իր աշխատանքում ինչ պետք է փոխի, հա, որպիսի դա կարողանա ապահովի։ Հաճախ նախարարությունը այս թեզին պատասխանում է ասելով, որ դա հետագայում վերապատրաստման մոդուլներով եւ այլն կլինի, բայց քանի որ չափորոշիչը հանրակրթության բովանդակության սահմանադրությունն է, հա, սա բովանդակության սահմանադրությունն է, հետեւաբար բոլոր բաղադրիչների մասին այստեղ պետքա հատվածներ լինեն,
չեմ ասում շատ ծավալում, բայց որոշակի սկզբունքներ, թեզեր պետք է լինեն, որպեսզի ուսուցիչը նաև իրեն գտնի այս փաստաթղթում եւ փաստաթուղթը մի փոքր մարդկայինանա, որովհետեւ ճիշտն ասած, այդ չափորոշիչները նաև գիտեմ ուսուցիչները հաճախ չեն սիրում, որտեւ աբստրակտ մտքեր են, վերացական ինչ-որ բաներ, հիմա եթե մենք վերենք նաև դասավանդման ինչ-որ մտքեր, ուսուցիչը նաև այստեղ որոշակի կենթանություն կտեսնի, իրեն կտեսնի եւ ավելի լավ կհասկանա, որ այս փաստաթուղթը իր համար է։ Այսքան առաջ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես խոսքը փոխանցում եմ արդեն падգամավորներին, որ մեզ միացան մեր քննարկման զբանախոսներին։ Սոֆիա Հովսեփյան, խնդրեմ, եւ խնդրում եմ, քանի որ նաեւ արդեն մեր բանախոսների տիվը բավականին մեծ է, ժամանակը անվերջ չէ, ես խնդրում եմ յուրաքանչյուր բանախոսը 5 րոպեի շրջանակներում իր ուրեմն միտքը ձևակերպի, որպեսզի հասցնենք բոլորին լսել եւ հնարավորինս շատ հարցերի անդրադառնալ։ Շնորհակալ եմ, խնդրեմ Սոֆիա։ Շնորհակալություն, հարգելիներս, ներողություն եմ խնդրում, որ ուշացանք, մենք գիտեկնիստի ենք, բայց փորձեմ ես չափորոշիչների պահով ասեմ, իրականում չափորոշիչները, որոնք որ առաջարկում են, իրենք այն փիլիսոփայությունը, որը որ փորձել է վերցած, այսպես ասած, չափորոշիչների առումով, բավականին կարևոր է, եւ այն փոփոխությունները, որոնք որ փորձում են անել, մեզ հանրակրթությանը պետք է։ Սակայն չափորոշիչներում կան կետեր, որոնք որ բավականին ինձ համար գոնե խնդրահարույց է, եւ բացի ինձանից նաեւ մենք քննարկումներ ենք ունեցել մի շարք կրթության փորձագետների հետ, առանձին քննարկումներ պարբերաբար ունենում եմ, թե ներառականության առումով, թե առհասարակ որոշակի այդ հայագիտական եւ ազգային, այսպես ասած, մտածողության եւ մի շարք հարցերի լինել չլինելության հետ կապված եւ իհարկե առաջարկների մեծ մասը ուղարկել եմ արդեն Տիկին Անդրեասյանին, ինչպես նաեւ ակնկալվում է մի որոշակի հոդվածների բացատրություն, որովհետեւ այստեղ չափորոշում գրված է այնպես, որ հասկանալի չի, թե կոնկրետ այդ կետի տակ ինչ պետք է դասավանդվի, ինչ ակնկալիք պետք է ունենանք եւ ինչ վերջնարդյունքում այո պետք է լինի դա, բայց թե ինչ է իրենից ենթադրում, շատերիս մոտ հարցեր է առաջանում եւ այդ հարցերը իհարկե ակնկալում ենք բացատրություններ, դեռ ճիշտ ասած բացատրությունը պարզաբանումները չեմ ստացել Տիկին Անդրեասյանից, այսինքն կրթության նախարարությունից հասարակ, ակնկալում եմ, որպեսզի այդ բացատրությունները ստանանք եւ պատկերացնենք, թե օրինակ, երբ որ այստեղ ասվում է 49-րդ կետում տեղեկացված եւ պատրաստ լինի հասունացման շրջանում իր եւ տարեկիցների հետ կատարվող ֆիզիոլոգիական, ֆիզիկական, հոգեբանական փոփոխություններին, այս կետում ինչ է ակնկալվում, ինչ պետք է արվի, ինչ ծրագրեր պետք է դրվեն, ինչ դասավանդում պետք է լինի, երկրորդ ռազմագիտության առարկայի հետ կապված, այն մցված է, այսպես ասած, ֆիզկուլտուրայի ֆիզիկական դասիրակության մեջ, որը կրկին մենք պետք է հասկանանք, թե ինչ է նախատեսում եւ արդյոք դպրոցում ռազմագիտություն առարկան պետք է ամբողջական մեծ ծավալով, ինչպես որ մենք ունեցել ենք դասընթացը, լինի եւ միայն պետք է բարելավման գնա ծրագրային առումով, որովհետեւ գիտեք, որ քննահարույց է մեր մոտ հենց ծրագիրը, այսինքն կար առարկան, բայց որակյալ կրթություն չէր։ Հայոց եկեղեցու պատմության առարկայի շուրջ այսքան եղած բանակցություններն ու բանավեճերն ու խնդիրները, որոնք որ գիտեք հասարակության կողմից այնքան էլ դրական հարձագանք չի եղել հայոց եկեղեցի առարկայի, ես այս ընթացքում մենք փորձում ենք քննարկումներ անել, առավել կոմպրոմիսային տարբերակ գտնել եւ ներկայացնել նախարարություն, որպեսզի իրենք էլ քննարկեն եւ միևնույն ժամանակ հայոց լեզվի եւ քաղաքականության առարկայի հետ կապված, առարկայի ժամանակակիցների հետ կապված, որ թերևս Տիկին Անդրեասյանը վստահեցրեց, որ ժամանակը չի փոքրանում, բայց մենք ներկայացումների եւ այստեղ չափորոշում ամբողջական գրված չի, թե ինչ է ակնկալվում, մինչեւ 12-րդ դասարան եւ արդյոք մենք պետք է հույսներս դնենք, այո, միջառանկական կապերը շատ կարեւոր է, որ մաթեմատիկայի ժամիներն այո, երեխաները այսպես թե այնպես առնչվում հայոց լեզվի հետ,
ուզեն թե չուզեն կսովորեն, բայց մենք պետք է արդյոք հայոց լեզուն ամբողջական հույսներս տնենք հայոց լեզու առարկայի դասավանդման ժամանակ, թե նաև կարող ենք թերի կամ քիչ ժամանակներով դասընթացը անցկացնենք հույս ունենալով, որ օրինակ մաթեմինել են անցնում, ֆիզիկայինել են անցնում եւ այլն առհասարակ հայոց լեզուն։ Հաջորդ խնդիրը, որը որ կա, այստեղ նշված է, ես նշել եի, եթե գետն եմ ուզում գտնել, առարկայի հայոց լեզուն իմանա որպես առաջին լեզու եւ վանը ճանաչի, տարբերակի եւ այլն եւ այլն, եւ օտար լեզունները։ Օտար լեզուն պետք է առանձին չափորում կետով գնա եւ չի կարող ինքը հավասարվել այսպես ասած հայոց լեզվին։ Այստեղ նույնպես մենք առաջարկները այն ժամանակ քննարկել ենք եւ տեղեկացրել ենք, հիմա նորից քննարկում ենք, որպեսզի ամբողջական փաթեթով առաջարկը ներկայացնենք թե մեր փորձագետների եւ թե դրսում։ Եվ խնդիրը ինչու՞ն է չափորոշվում, որը որ եւ նկատել էի որպես ոլորտի մասնագետ եւ քննարկում ունեցա մի քանի օր առաջ, նաեւ ներառական կրթություն իրականացնող այսպես ասած դպրոցների տնօրենների եւ կազմակերպությունների հետ, այո, չափորոշվում ներառականության առումով ճկունությունը չկա, այսինքն կապկու երեխայի համար այդ վերջնարդյունքը, որ սահմանված է, որոշակիորեն պետք է մենք հասկանանք, թե այդ երեխայի կարողության համապատասխան վերջնարդյունքը որն է։ Այդ ճկունության տեղը պետք է մենք թողնենք, սրանք իհարկե են ինչի մասին, որ ես խոսում եմ, վերանայելու եւ անդրադարձ կատարելու եւ այսպես ասած չդկումների կարիք ունեն, բայց պետք է այ ամսի 10-ից հետո սպասում եմ, որ ավարտվի եւ մենք անցնենք այդ ամեն կետի վրայից, հասկանանք, թե ինչպես պետք է բարելավենք առավելագույն, որպեսզի բոլոր կետերում, բոլոր անձանց մոտ չափորոշիչը բացարձակ ընդունելության արժանանա։ Եվ ես կարծում եմ, որ մենք դա կարող ենք անել, այնպես որ շնորհակալություն այս քննարկումներն էլ կազմակերպելու համար, որպեսզի մենք կարողանանք այդ մտքերը, որոնք որ կան, տեղեկացնենք, տեղյակ պահենք, ինչու՞ չէ նաև լսենք, որ առավելագույն դա այսպես ասած հաստատուղթ ունենանք, որովհետև եթե մենք գործողից ավելի լավը չպիտի ստեղծենք, ուրեմն կարող ենք թողնել գործողը, եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ կա այդ քաղաքական կամքը շատ ավելի լավը ստեղծելու, ուրեմն գնանք դեպի շատ ավելի լավը ստեղծման։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Նովսեփյան, Նիկոսյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, ձեր դիտարկումները քննիշեմ։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալություն եմ հայտնում եւ եւս նորոցն խնդրում ուշանալու համար։ Տեսեք, մասնագիտորեն փաստաթղթին անդրադարձ կատարելու իմ պարագայում անհրաժեշտություն չեմ տեսնում, որովհետեւ ոլորտի պատասխանատուները, նեղ մասնագետները հաստատ ավելի արժեքավոր դիտարկումներ կարող են անել, սակայն ինքս որպես պատգամավոր այս ընթացքում տարբեր հանդիպումներ եմ ունեցել փաստաթղթի արդյունքում առաջնային շահառու հանդիսացող անձանց, այն է ուսուցիչներ, աշակերտներ, ծնողներ, նաև հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու ներկայացուցիչների հետ, ովքեր որ չափորոշչի մշակման փուլում ենթադրվում են, որ պետք է նաև ներգրավվածություն ունենային, եւ առանձնացրել եմ ինձ համար մի շարք խնդիրներ, որոնք որ բխում են մշակված եւ քննարկման դրված փաստաթղթից։ Տեսեք, երբ քննարկումները սկսվեցին Բուհերում հայագիտական առարկաները ոչ պարտադիր դարձնելու ուղղությամբ, հիմնականում դրական, հա, երևի թե համենայն դեպս ես ինձ համար այդպես եմ արձանագրել, դրական մոտեցում էր ցուցաբերում այն առումով, որ ուղում ուսանողը պետք է կենտրոնանա իր մասնագիտական առարկաներին ավելի խորն ուսումնասիրելու վրա, բայց այստեղ պետք է նաև շեշտադրում անել, որ ավելի ճիշտ լիազոր մարմինը տվյալ պարագայում կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը շեշտադրում էր անում, որ դպրոցից արդեն իսկ դիմորդները հայագիտական առարկաներով զինված, պատրաստված, մաքսիմալ պատրաստվածություն ցուցաբերած պետք է ներկայանան, որպեսզի իրեն ժամանակի մեծ մասը տրամադրեն մասնագիտական առարկաների քննարկմանը։ Բայց այստեղ ես պետք է ասեմ, որ մենք այսօր մերօրյա Հայաստանում ոչ այնքան բարձր առաջադիմություն ունենք հենց հայագիտական առարկաների առումով։ Խնդիրը այլ է, եթե մենք
արձանագրում ենք, որ մեզ համար անհրաժեշտ է պատրաստել այնպիսի քաղաքացի, ով 21-րդ դարում ուժեղ կլինի բնագիտական առարկաներից, ավելի խոր ուսումնասիրի տեղեկատվական տեխնոլոգիաները եւ այլն, բայց սրանքում նաեւ մայրենի լեզվի հանդեպ հետաքրքրությունը չպետք է նվազեցնել այս առումով։ Եվ ինձ համար ամենակարևոր խնդիրները, որոնք որ արձանագրել են չափորոշ քննարկումների ուսուցիչների աշակերտների եւ ծնողների հետ, այն է, որ նախ կոնկրետ օրինակ եկեղեցու պատմության առարկայի շուրջ է, հա, բուրուն քննարկումները տեղ ունենում, եւ ծնողները եւ աշակերտները շեշտում եւ կարևորում են անհրաժեշտությունը առարկայի, եւ եթե մենք լիազոր մարմնի կողմից հիմնական թեզը, հա, որ փորձում են դպրոցներին բեռնաթափել աշակերտներին եւ այս առարկաները տարալուծելով հասարակագիտական այլ առարկաների մեջ, ապա երաշխիքը որն է, որ վաղը նշված ժամանակի պարագայում մենք կարողանալու ենք առավելագույնս նյութը տեղավորել եւ որակով մատուցել աշակերտներին։ Սա խնդիրներից մեկն է, որ հիմնականում ուսուցիչներն են շեշտադրում։ Մեկ այլ խնդիր է, որ այս պահին, եթե չեմ սխալվում, ամբողջ հանրապետությունում բոլոր դպրոցներում 1600 հոգի առարկան դասավանդող ուսուցիչներ կան, որոնց առնվազն, եթե չեմ սխալվում, 300-ը միայն առարկան է դասավանդում, հեպ առարկան է դասավանդում, եւ այստեղ նաեւ սոցիալական բաղադրիչն է շատ կարեւոր, այսինքն ապագայում մենք կարող ենք նաեւ մոտավորապես այս քանակի գործակցուրկ ուսուցիչներ ունենանք, եւ հետո եթե համատնանշում ենք, որ առարկան ինտեգրվում է հասարակագիտական այլ առարկաների հետ, ապա նախապատվությունը որ ուսուցիչներին է տրվելու, ովքեր հետագայում դասավանդելու են մշակույթի մասնագետներին, չգիտեմ, պատմությունը դասավանդող ուսուցիչներին, աշխարհագրությունը դասավանդող, ովքեր են լինելու այն մանկավարժները, ովքեր որ դասավանդելու են ինտեգրված առարկաները։ Եվ կարևոր եմ համարում նաև հայկական, ընդհանրապես Հայաստանում կրթության եւ կրթական բարեփոխումների համատեքստում եկեղեցու ներկայացուցիչների մասնակցությունը, ինչու այն առումով, որ մենք մշտապես երբեք առիթները չենք կորցնում ատանշելու, որ առաջին քրիստոնյա ազգն ենք, ունենք 1700-ամյա պատմություն եւ բարձր են գնահատում քրիստոնեական արժեքները, եւ նաեւ պետք է հաշվի առնել եւ կարեւորել եկեղեցու ներկայացուցիչի մասնակցությունը այս ամբողջ գործընթացում։ Նախ պետք է շեշտադրեմ, որ շատ կարեւորում են փոփոխությունները, որովհետեւ վերջապես 20-30 տարի հետո հանրակրթության ոլորտում մենք պաստորեն չվախենամ երևի այդ բառը արտաբերել, ռեֆորմներ ենք իրականացնում, սակայն ռեֆորմների փիլիսոփայության մեջ պետք է նաև տեղ գտնի այն միտքը, որ այդ ռեֆորմները պետք է հնարավորինս ոչ վիրահատական մեթոդներով անել, այսինքն ախտորոշել խնդիրները, հետո նոր այդ խնդիրներին հնարավորինս ճիշտ լուծումներ տալ, եւ այդ խնդիրների լուծման ամբողջ գործընթացում չպետք է բացառել որևիցե սուբյեկտի մասնակցությունը process-ին, որովհետեւ յուրաքանչյուր անձի, յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր շահառուի, ով անմիջականորեն կապ է ունենալու եւ ազդեցություն է կրելու այս չափորոշիչների, նրա խոսքը, կարծիքը, թեկուզ եւ սուբյեկտիվ, պետք է հաշվի առնել, դիտարկել եւ հետագայում էլ որպեսզի նաեւ զերծ մնանք այն բոլոր տարատեսակ ձևախեղումներից process-ի, որոնք որ այսօր միգուցե նաև տեղ են գտնում մեր հասարակության շրջանակներում։ Երևի թե այսքանը, նորից եմ ասում, մասնագիտորեն մեծ ուշադրությամբ հետևում եմ քննարկումներին, եթե չեմ սխալվում, այսօր էլ լինելու է նորից on-line հարթակներով քննարկում, կփորձեմ մասնակցություն ունենալ եւ նաեւ վերհանել եւ քաղաքացիների եւ ուսուցիչների եւ աշակերտների, ինչու՞ չէ, նաեւ ծնողների կողմից բարձրաձայնվող բոլոր խնդիրները։ Շնորհակալություն։
Շնորհակալություն Թիկին Կոստանյան, Թիկին Անդրեասյան, խոսքը ձեզ եմ հիմա փոխանցում, քանի որ հնչեցին կարծիքներ, կխնդրեմ արձագանքեք այդ կարծիքներին, նախ նշվեց այն մասին նաև, որ կարիքների գնահատում չի իրականացվել, Թիկին Խարաջյան ուներ որոշակի դիտարկումներ, պարոն Խաչատրյանը, Սոֆյան Հովսեփյան, Աննան Կոստանյան, խնդրեմ ամփոփ անդրադարձեք ու հետո արդեն որոշակի հարցեր եւ քննարկումային ֆորմատին անդրադառնանք։ Շատ լավ, շնորհակալություն, ամեն դեպքում ձեր թույլ տվությամբ կարևոր եմ համարում հնչած դիտարկումներին, դիտարկումներից որևէ մեկը բաց չթողելը, որովհետև հաշվի առնենք, որ սա ոչ միայն աշխատանքային քննարկում է, այլ նաև հանրային քննարկում է, իրազեկման նպատակ ունի նաև, եւ կարևոր է պարզաբանել բոլոր հարցերը, որ հնչել են։ Այս իմաստով ներողություն, եթե խոսքս մի փոքր ավելի երկար լինի, քան պլանավորել ենք։ Ուզեի շնորհակալություն հայտնել նախ, շատ կարևոր եմ համարում, որ հնչում են բովանդակային առաջարկներ եւ հնարավոր է լինում այս բովանդակային քննարկումը։ Սա նշանակում է, որ բոլորը շահագրգիռ են, որպեսզի հանրակրթությունը վերջապես տեղի ունենան այդ սպասված փոփոխությունները, եւ նաեւ այս մասնակցությունը վստահություն է տալիս, որ այդ փոփոխությունները տեղի կունենան, որտեւ բոլորիս մոտ կա այդ ցանկությունը։ Միաժամանակ այստեղ որոշակի հարցեր, որոնք հնչեցին, կարծում եմ, որ այս պահին առաջ են գալիս նաև այն պատճառով, որ դեռևս հանրայնացված չեն առարկայական չափորոշիչները, եւ գուցե առարկայական չափորոշիչների հանրայնացումից հետո հարցերի մի մասը ուղղակի այլևս չի առաջանում։ Խոսքը մասնավորապես վերաբերում է կոնկրետ առարկաների վերաբերող հարցերին եւ նաեւ վերջնարդյունքներ, կարողունակություններ կապի հետ կապված խնդիրներին, որ Տիկին Խարաջյանը բարձրացրեց, կուզեի ասել, որ առարկայական չափորոշչի ձևաչափը ունի հատուկ բաժին, որը ցույց է տալիս կապը տվյալ առարկայական չափորոշչի եւ վերջնարդյունքների հանրակրթության պետական չափորոշչի հետ։ Եվ քանի որ հանրակրթության պետական չափորոշիչը ընդհանուր դաշտն է ուրվագծում բոլոր ուսուցիչների եւ դպրոցների համար, այնինչ կոնկրետ ուսուցչի գործիքը առաջին հերթին առարկայական չափորոշիչն է, հետեւաբար այդ կապը, որը ուղիղ ցույց է տալիս, նույնիսկ ուրեմն այս չափորոշչով նշված վերջնարդյունքները կոդավորված են, եւ այդ ուրեմն առարկայական չափորոշիչների մակարդակում այդ կապերը հստակ տրված են, եւ կոնկրետ առարկայական չափորոշչի շրջանակում ուսուցիչը միշտ կարող է տեսնել այդ քարտեզը, թե իր առարկայական չափորոշիչը հանրակրթության պետական չափորոշչի որ վերջնարդյունքներին է նպաստում ու ինչպես է մասնակցում դրանց ձևավորմանը։ Ինչ վերաբերում է դրանց շատ կամ քիչ լինելուն, որի մասին խոսեց պան Խաչատրյանը, ասեմ, որ հենց այս տիպի առաջարկների համար է նաև փաստաթուղթը դրված քննարկման, որ եթե տեսնում ենք, որ որևէ վերջնարդյունք հնարավոր է ձևակերպել ավելի թիրախային ու հասցեական, խմբավորել մեկ այլ վերջնարդյունքի հետ, ապա սա միանգամայն հնարավոր է, եւ սա այն աշխատանքն է, որ հենց ենթադրվում է իրականացնել այս փուլում, եթե կլինեն կոնկրետ առաջարկներ վերջնարդյունքների վերաձևակերպման, խմբավորման, այս միմյանց հետ փոխադարձ համադրելիության մեծացման տեսանկյունից ուրախ կլինեմ դրանք ստանալ։ Ասեմ, որ արդեն իսկ որոշ նման բաներ ստացել ենք, առաջարկներ, եւ դրանք վերամշակման փուլում իհարկե հաշվի կառնենք, եւ սա վերաբերում է նաեւ պարոն Խաչատրյան ձեր նշած համամասնությունների խնդրին, որը թույլ տվեք ասել, այս երկրորդ փուլի աշխատանքն է, երբ որ պատկերը պարզ է եւ պետք է անցնել դրա բյուրեղացման, դրա հստակեցման փուլին, այսինքն նախնական մշակված տեքստից առանց կորցնելու իմաստներն ու բովանդակությունը լեզվական առումով ստանալ ավելի կատարյալ տեքստ։ Եվ այդ աշխատանքը համատեղ վստահ եմ կարող ենք անել։ Հիմա, քանի որ տարբեր մեր բանախոսներ խոսեցին հայոց լեզու եւ գրականություն, ուրեմն ուսումնական բնագավառի եւ առարկայի մասին, կուզեի ընդհանուր առմամբ պարզաբանել փաստաթղթով դրվող դիրքորոշում։ Ուրեմն, եթե նկատել եք, փաստաթուղթը սահմանում է 4 պարտադիր առարկաներ։
սրանք այն առարկաներն են, որոնք անկախ որևէ դպրոցի կազմակերպա իրավական ձևից, կարգավիճակից պետք է ներառված լինեն, եւ դրանք են հայոց լեզու գրականությունը, հայոց պատմությունը, սա ուզում եմ շեշտել, որտեղ ցավոք երեք քննարկումներից մեկի ժամանակ մեր եկեղեցու հարգարժան ներկայացուցիչներից լսեցի, որ հայոց պատմությունը դուրս է եկել եւ պարտադիր առարկա չի։ Ուզում եմ այս հույսունեմ ճյուրիմացաբար արտասանված ապայտությունը փառատել, հայոց պատմությունը հստակ նշված է իբրև պարտադիր առարկա, ինչպես նաեւ մաթեմատիկան եւ օտար լեզու։ Եվ սրանք պետք է լինեն բոլոր դպրոցներում, անկախ նրանից դպրոցի ինչպիսի մանկավարժական մոտեցում է ուրեմն որդեգրում։ Հիմա ինչ վերաբերում է ժամաքանակների, այստեղ կուզեի ասել նախ եւ առաջ, որ մենք ընդհանուր առմամբ ստացված առաջարկները ամփոփելով նախատեսում ենք եւս մեկ անգամ անդրադառնալ տոկոսային բաշխվածությանը և հասկանալ, թե որոնք են այդ օպտիմալ, ուրեմն չափականակներ իրոք յուրաքանչյուր բնակավարին տրվելի, բայց այստեղ կուզեի ուրեմն ձեր ուշադրությանը հրավիրել մի հանգամանքի, որ օրինակ այս օրերին շատ հաճախ լսում եմ նաև փաստարկներ, որ մենք անհարկի մեծացնում ենք բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական, մաթեմատիկական բնագավառի ուրեմն հատկացվող կշիռը, որը միջին եւ ավագ դպրոցում հասնում է մինչեւ 38% եւ շատ նվազեցնում ենք ուրեմն հայերենի եւ հայրենագիտական ուրեմն բնագավառի նշանակությունը։ Ուզեի բոլորիս հիշեցնել, որ երբ որ խոսում ենք այդ ԲՏՃՄ բնագավառի մասին, խոսում ենք դրանում ընդգրկված առնվազն 4 բնագիտական առարկաների, մաթեմատիկայի, որը բարձր դասաններում էլի 2 առարկա է ենթադրում, տեխնոլոգիական, տեղեկատվական հաղորդակցության առարկայի մասին, այսինքն մենք խոսում ենք միջև 7 առարկաների մասին։ Իսկ երբ որ խոսում ենք հայոց լեզվի եւ գրականության հատկացող ժամանակի, մենք խոսում ենք 1-ից 6-րդ դասաններում մայրենի լեզվի մասին, որը 1 առարկա է, եւ խոսում ենք ավելի բարձր դասարաններում հայոց լեզու առանձին եւ հայ գրականության առանձին առարկաների մասին, այսինքն 2 առարկայի մասին։ Եվ ես վստահաբար ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, որ որևէ առարկա, ինչպես եւ մի անգամայն ենթադրելի է, չունի ավելի մեծ կշիռ, քան հայոց լեզուն եւ գրականությունը, եւ դա իհարկե այդպես էլ պետք է լինի։ Հետեւաբար այն մոտեցումը, թե ուրեմն հայոց լեզվի դիրքերը սասանվում են բնագիտության եւ մաթեմատիկական ուղղության հաշվին, ամենևին այդպես չէ։ Ավելին կուզեի շեշտել, որ երբ որ մենք ծանոթանում ենք հայոց լեզվի եւ գրականության ուսումնական բնագավառին տրված սահմանման, ապա տեսնում ենք, որ բավական բարձր շեմ է ուրեմն դրված։ Հիմա, քանի որ վերջնարդյունքների եւ ուրեմն ընդհանուր սահմանման տեսանկյունից ես որևէ խնդրահարույց մոտեցման դիտարկման ականատես չեմ եղել, այսինքն չեմ տեսել մարդ, որը որ այս ընթացքում ասեր, որ հայոց լեզու եւ գրականություն բնագավառը, որ սահմանել ենք իբրև կրթության բովանդակության տիրույթ, որն ապահովում է սեփական մտքերը հայերեն բանավոր եւ գրավոր գրագետ խոսքով արտահայտելու, ազատ հաղորդակցվելու, հայ եւ արտասահմանյան գրականության ստեղծագործություններ, ինչպես նաեւ ուսումնական այլ առարկաներ ուսումնասիրելու կարողության, ինքնաճանաչողության, աշխարհաճանաչողության, լեզվամտածողության, քննադատական, հուզական, պատկերավոր մտածողության ձևավորում, զարգացում եւ կատարելագործում ողջ կյանքի ընթացքում, քանի որ ես բովանդակային առումով չեմ լսել որևէ վերապահում, որ կնշանակեր, որ այս սահմանումը նվազեցնում է հայոց լեզվի եւ գրականության դերը դպրոցում, կարող եմ ենթադրել, որ մտավախությունները կապված են այս կոնկրետ նպատակի այդ կշռի միջոցով հասնելու հետ։ Եվ կարծում եմ, որ այս քննարկումը շատ ավելի առարկայական կլինի, երբ որ մենք առարկայական չափորոշիչը հրապարակենք, եւ պարզ լինի, արդյոք այդ առարկայական չափորոշիչը հնարավորություն է տալիս հասնել այս ուրեմն վերջնարդյունքներին, թե ոչ։ Ուստի առաջարկում եմ այս պահին նախարարության այս
սկզբունքային դիրքորոշումը, որ հայոց լեզվի եւ գրականության դերը ոչ միայն չպիտի պակասի, այլ նույնիսկ պետք է շատ ավելի կարևոր դառնա, որովհետեւ այո, ֆունկցիոնալ գրագիտության նաև այլ առարկաները ուսումնասիրելու եւ ընդհանուր առմամբ լեզվական գրագիտություն ձևավորելու տեսանկյունից այս լեզվական ուրեմն կարողունակությունը առաջնային է եւ հայոց լեզվի իմացությունը ու լեզվամտածողության ձևավորումը ուղղակի այլ ընտրանք չի կարող ունենալ մնացած խոսակցությունները որոնք կվերաբերեն արդեն մասնագիտական շտկումների ունենալ առարկայական չափորոշիչների փուլում հիմա անդրադառնամ ուրեմն այն հարցին, որ մենք այս փաստաթուղթը առաջ ենք բերում մի իրավիճակում, երբ որ նախորդ քայլերը չենք արել։ Պարոն Խաչատրյան, կարծում եմ ինձնից ոչ վատ գիտեք այս բովանդակային ռեֆորմի ամբողջ նախապատմությունը, եւ գիտեք, որ այո, ռեֆորմը սկսվել է 2015 թվականին, եւ կարիքների գնահատում իրականացվել է դրա շրջանակներում, որի մասին ինքներդ էլ նշեցիք։ Ավելին կարիքների գնահատումը եղել է բավականին մասնակցային, կազմակերպվել են մի քանի օրյա աշխատաժողովներ, ուսուցիչների, տնօրենների մասնակցությամբ, քննարկվել են նաև արդյունքները մինչև վերջնական հաշվետվության ամփոփումը եւ այսպես կոչված վալիդացիա են անցել։ Եվ անկեղծ ասած, ձեր այդ դիտարկումը, որ 15 թվականից հետո պետք էր եւս մեկ անգամ կարիքների գնահատում անել, որտեղ ժամանակ է անցել, ես կարող եմ ընդունել որպես հարց, որ կարող է գոյություն ունենալ, բայց բովանդակային առումով կարծում եմ, որ վերհանված խնդիրների եւ ձևակերպած ուրեմն ախտորոշված իրավիճակի մասով այդ կարիքների գնահատման գործընթացը, որի հաշվետվությունը բաց դրված է առցանց հարթակներում եւ հնարավոր է դրան ծանոթանալ, տալիս են այն տեղը, որի վրա կարող է կառուցվել հետագա աշխատանքը։ Ինչ վերաբերում է ռազմավարական փաստաթղթին եւ տեսլականին, ապա ռազմավարական փաստաթուղթը իհարկե մի process-ում է, որը զուգահեռ process է, այսինքն մշակվում է այս նույն ընթացքում եւ առաջիկայում այդ փաստաթուղթը նույնպես կարողանանք քննարկել, բայց տեսլականի իմաստով կարծում եմ, որ կառավարության ծրագիրը տալիս է այն տեսլականը, գուցե ոչ այն մանրամասնությամբ, բայց քաղաքական սկզբունքի եւ ուղերձի առումով, ձևակերպելով պետության պահանջը դպրոցից, որը որ իրականում նաև ուղենշում է կառավարության քաղաքականությունը այս ոլորտում։ Այսինքն մենք պիտի իհարկե բոլորս հասկանանք, որ կրթության ռազմավարությունը բխում է կառավարության ծրագրից, բխում է այն քաղաքական փաստաթղթերից, որոնք նաև այս պահին իշխող ուժի նախընտրական քաղաքական ծրագիրն են եւ հետո արտացոլվել են ուրեմն կառավարության հնգամյա միջոցառումների ծրագրով, որտեղ մանրամասն արդեն թվարկված են գործողությունները, ինչպես նաև այդ փաստաթղթերում։ Այսինքն, այո, դուք շատ ճիշտ եք, սա չի փոխարինում կրթության ռազմավարության նշանակությունը որպես համակարգված փաստաթուղթ, բայց խոսել են մասին, որ տեսլական չկա եւ դա պետք է զրոյից ձևակերպել որևէ փաստաթղթում, այստեղ ես կարծում եմ, որ այս բոլոր փաստաթղթերը մեզ արդեն տալիս են տեսլականը եւ ռազմավարությունը ուղղակի այս պահին լինում է դա այդ ամենը միտեղ հավաքող փաստաթուղթ։ Կարողունակություն, գործունակություն տերմինի առնչությամբ ձեր առաջարկը կարծում եմ քննարկելի է, որովհետեւ այստեղ որևէ ուրեմն անվանում ինքնանպատակ չի եւ մենք պիտի կարողանանք հասկանալ, թե որն է ավելի լավ արտացոլում մեր մոտեցումը։ Այստեղ իհարկե իմ անձնական կարծիքն է, որ գործունակությունը նաեւ իրավական տերմին է, որը նշում է կոնկրետ մարդու կարգավիճակը ուրեմն իրավական դաշտում եւ այստեղ ես որոշակի շփոթի հնարավորություն եմ տեսնում, բայց այնուամենայնիվ եկեք հասկանանք բոլոր այն բարերը, որոնք մենք նոր ենք փորձում ներմուծել մեր ուրեմն իրականություն, միշտ ունենում են այս միջանկյալ փուլը, հարմարվելու փուլը։ Վստահաբար նույնիսկ եթե այս պահին մենք չգանք ընդհանուր կարծիքի, իսկ կարծում եմ կոնկրետ բարի իմաստով մենք միշտ ունենալու ենք հասարակության ներսում տարբեր կարծիք ունեցող խմբեր, միևնույն է, դա հարմարման նաև խնդիր է, որոշ ժամանակ հետո այդ տերմինը կիրառելու։
Որակավորումների ազգային շրջանակի հետ կապված եւ դրա ուրեմն չափորոշիչներին համապատասխանության մասով շատ լավ է, որ ինքներդ նշեցիք, որ փաստաթուղթը 2011 թվականի փաստաթուղթ է, ավելին այն այժմ վերանայման փուլում է եւ կարծում եմ, որ այո, մենք պիտի գնանք այն ճանապարհով, որ բոլոր փաստաթղթերը դրանք կենթանի փաստաթղթեր են, ունեն պարբերաբար լրամշակման կարիք, եւ այո, պետք է դրա համապատասխանությունը ուրեմն չափորոշիչներին ապահովեն, ինչպես նաեւ շատ այլ գործընթացների։ 5-6-րդ դասարաններում ինտեգրված ուսուցման հետ կապված ձեր դիտարկումը, թույլ տվեք ասել, ինքը շատ մանկավարժական դիտարկում է եւ այստեղ միանշանակ կարծիքներ չեն կարող լինել։ Եվ ես կարող եմ ձեզ բերել հակառակ ուրեմն մոտեցումը, որ երբ որ մենք խոսում ենք ինտեգրման մասին, այդ դեպքում եկեք նայենք տարրական դասարանում ամբողջությամբ ուսուցումը ինտեգրված է։ Ինտեգրված է նույնիսկ մարդկային ռեսուրսի տեսանկյունից, որտեղ մենք ունենք հիմնականում մեկ հիմնական ուսուցիչ, որ պարապում է տարբեր առարկաներ, ընդ որում այնքան տարբեր, ինչպես մայրենի լեզուն ու մաթեմատիկան են։ Ինչու՞, որովհետև այս պահին երեխայի համար շատ կարևոր է նաև սովորել սովորեցնելու ձևի, որովհետև եթե երեխան առնչվի մի քանի տարբեր ուսուցիչների հետ, որոնցից յուրաքանչյուր ունի իր բացատրության, իր մանկավարժական մոտեցումը, ապա սա կարող է էապես այդ տարիքային հոգեբանության տեսանկյունից խաթարել բուն ուսումնական գործընթացը, եւ այս ինտեգրումը այդ տարիքում նաև ուսուցչի տեսքով է ինտեգրվում։ 5-րդ, 6-րդ դասարաններում ես վստահաբար ձեր հետ համաձայն եմ, այդ խոսքը նույն ինտեգրման մասին չի, ինչ որ ուրեմն մենք պատկերացնում ենք ավագ դպրոցում, որտեղ մենք ավագ դպրոցում նույնպես չափորոշչով ներդրել ենք հնարավորություն ունենալ բնագիտություն ինտեգրված առարկա։ Բայց սա այն առարկան չի, ինչ որ մենք պատկերացնում ենք 5-ում ու 6-ում, եւ խոսքը այնպիսի ինտեգրման մասին է, որը իհարկե բարդ է, բայց ես վստահ եմ, որ մենք առնվազն ունենք կամք ու ցանկություն այդ հարցը լուծելու, որտեվ նաև դրա շնորհիվ է, որ մենք կարող ենք վերացնել աշակերտների կողմից այդ գնալով մեծացող դիստանցավորումը բնագիտական առարկաներ, որը ես համարում եմ մեր դպրոցի ամենակարևոր խնդիրներից մեկը։ Այն իրավիճակը, երբ որ մենք աստիճանաբար երեխայի մոտ ձևավորում ենք վախ, վախ, որ ինքը դա չի կարողանա, չի հասկանա, եւ դա մի բան է, որը ուղղակի պետք է ընդունել, որ այսքան ժամանակ ստիպված ես հանդուրժել եւ այնուհետեւ փակել քո կյանքում այդ բոլոր առարկաների ներկայության հետքերը։ Այս իրավիճակը պիտի փոխենք, որովհետեւ մենք հասկանում ենք, որ այս բնագիտական գիտությունների կողմից ձևավորվող վերջնարդյունքներն ու կարողունակությունները, դրանք ամբողջ կյանքի ընթացքում պետք է կող կարողունակություններ են, անկախ որևէ մասնագիտական ուղղվածությունից։ Հետևաբար պետք է գտնել ձևը երեխաների հետ այդ խոսակցությունը տանելու, եւ ամենակարևորը 5-րդ եւ 6-րդ դասարաններում ձևավորելու սեր եւ հետաքրքրություն դեպի այդ առարկաները։ Եվ ես վստահ եմ, որ ինտեգրված մոտեցումը այդ հնարավորությունը տալու է։ Այս վստահությունը հիմք է նաեւ նրա, որ առարկայական չափորոշիչների մակարդակում արդեն լուծումները ինձ համար քիչ թե շատ պարզ են մեր փորձագիտական խմբերի աշխատանքի հիման վրա, եւ առաջարկում եմ ես քննարկումը նույնպես ունենալ ուրեմն առարկայական չափորոշիչների հիման վրա, որը հնարավորություն կտա տեսնել, արդյոք սա այն մոտեցումն է, որ լուծում է այդ խնդիրը, թե ոչ, ինչպես կարող ենք բարելավել։ Ինչ վերաբերում է ուրեմն հայրենագիտության, ապա սա ընդհանուր առմամբ շատ ավելի հետաքրքիր եւ ինտեգրված մի առարկա է ստացվում, որը հայրենագիտությունը չի, եւ ես կարծում եմ, որ այստեղ մենք կարողանալու ենք լուծել նաեւ մեր դպրոցի համար այս պահին բաց մնացող շատ խնդիրներ։ Եվ հուսով եմ, որ այդ խոսակցության առիթը դեռևս կունենանք։ Դասավանդման սկզբունքները ներառելու մասով, բնականաբար այստեղ որևէ սկզբունքային այդպես առարկության կամ դիրքորոշման խոսք չի կարող լինել, եթե ունենաք կոնկրետ առաջարկներ, թե ինչպես եք պատկերացնում, որ դա արտացոլվի, ուրախ կլինենք դա քննարկել։ Տիկին Հովսեփյանի բարձրացրած խնդիրներին անդրադառնալով,
Տիկին Հովսեփյան, այո, ձեր դիտարկումները ուղարկված են, ուղղակի քանի որ այս փուլում մենք ստանում ենք բազմաթիվ դիտարկումներ, միայն պարադիգմա անկերության հետ համատեղ կազմակերպված քննարկումից հետո 2000 առաջարկ ենք ստացել եւ դրանք մասամբ նաեւ համադրվում են։ Մենք նպատակահարմար համարեցինք ամփոփել այս փուլը, հավաքել միտեղ բոլոր առաջարկները, հասկանալ թե դրանք ինչպես են միմյանց փոխ լրացնում, որպեսզի ամբողջական լրամշակում անենք եւ վստահաբար այդ արձագանքը ձեզ դրանից հետո անպայման կտրամադրենք։ Ինչ վերաբերում է ռազմագիտության մասով ձեր բարձրացրած հարցին, ուզում եմ մեկ անգամ ևս ընդգծել, որ ռազմագիտության հետ կապված որևէ ուրեմն փոփոխություն նկատի ունեմ առարկայի լինելության մասով, չափորոշիչը չի նախատեսում։ Ավելին ուզում եմ մեզ բոլորից հիշեցնել, որ այս բնագավառ ուսումնական կոչվում է ֆիզիկական կրթություն եւ անվտանգ կենսագործունեություն արդեն իսկ գործող չափորոշչով, 2010 թվականին ընդունված չափորոշչով, այս բնագավառը նույն կերպ է կոչվում։ Ինչ վերաբերում է առանձին առարկայի գոյությանը, այն այո, նախատեսվում է բնականաբար, ավելին առարկայական չափորոշիչը նույնպես կտեղադրենք ուրեմն դիտարկումների համար, եւ ուղղակի բոլոր այս խնդրով հետաքրքրվողներին եւս մեկ անգամ վստահեցնում եմ, որ ուրեմն նախնական զինվորական պատրաստության առարկայի ուղղությամբ ուրեմն որևէ այլ փոփոխություն քան դրա բարելավումը նպաստելու այդ ընդհանուր վերջնարդյունքների ձևավորմանը չի նախատեսվում ընդհանուր տրամաբանության մեջ, եւ սա կարող եք տեսնել նաեւ կոնկրետ վերջնարդյունքների մակարդակում, որտեղ զինվորական պատրաստականության վերաբերող վերջնարդյունքներ ներառված են։ Եկեղեցու պատմությանը անդրադառնամ ձեր թույլտվությամբ նաև միացնելով Տիկին Կոստանյանի կողմից բարձրացված հարցերը։ Գիտեք, այսպես ասեմ, ես ամենասկզբում ասացի, որ այս փոփոխությունը առարկաների մասին չի։ Այս փոփոխությունը ընդհանուր դպրոցի մասին է եւ ուղված չի կոնկրետ որևէ առարկայի, եւ նաեւ մեզ դնում է մի դիրքում, երբ որ մենք առարկայի շահերի փոխարեն պետք է սովորողի շահերից ելնենք եւ հասկանանք, թե այդ ընդհանուր կարողունակության ու վերջնարդյունքի տրամաբանության մեջ ինչ խնդիր ենք լուծում կոնկրետ ուրեմն առարկայով եւ մանկավարժական մոտեցմամբ։ Բնականաբար հայրենագիտություն ուսումնական բնագավառը, որը ելի եմ կրկնում ոչ թե առարկայի անվանումն է, այլ ուսումնական բնագավառ է, նախատեսում է ուրեմն հայ եկեղեցու դավանանքի արժևորում եւ ճանաչում, ի թիվս այլ բաղադրիչների, որոնք նշված են այս բնագավառի սահմանման մեջ։ Եվ բնականաբար սա ցույց է տալիս, որ այս ուղղության ներգրավումը, հա, այս գիտելիքի, քրիստոնեական արժեհամակարգի եւ մնացյալ այլ կարեւոր բաղադրիչների դուրս մղում հանրակրթությունից որևէ մեկը չի նախատեսում։ Խոսքը մանկավարժական ճիշտ մոտեցումներ գտնելու մասին է, որտեղ վստահաբար մենք կարող ենք մեկ առանձին քննարկում անել հայ եկեղեցու պատմություն առարկայի դասավանդման խնդիրների բովանդակության մասին, եւ վստահաբար բազմաթիվ ծնողներ, ուսուցիչներ, աշակերտներ մեզ շատ բան կարող էին փոխանցել։ Ես ինքս որպես երկու երեխայի ծնող կարող էի բազմաթիվ ուրեմն նման խնդիրներ մատնանշել, որ տեսել եմ այդ առարկայի դասավանդման ընթացքում, բայց ելի եմ ասում, խոսքը առարկայի մասին չի։ Ցանկացած առարկա կարելի է դասավանդել լավ կամ վատ ձև, խոսքը նաև ուսուցչի մասին չի, խոսքը այն մասին է, թե ինչ խնդիր ենք մենք լուծում։ Եվ պարզ է, որ եթե մենք փորձում ենք այս առարկայի շրջանակում լուծել դաստիարակության խնդիր, դա չի կարող լինել առարկայի խնդիրը, դա դպրոցի խնդիրն է։ Հետևաբար մենք պիտի գտնենք ձև, որ դաստիարակությունը ընդհանրապես դառնա դպրոցական կրթության եւ ուսումնական պրոցեսի կայուն մաս։ Եվ ավելին կարծում եմ, որ յուրաքանչյուր ուսուցիչ իր առարկայի շրջանակներում փորձում է նաեւ, եւ ես բազմաթիվ նման ուսուցիչների եմ ճանաչում, այս դաստիարակության բաղադրիչներ ուրեմն ներառել եւ հնդացս ուսուցանել։ Եվ այստեղ խնդիրը այն է, արդյոք չափորոշիչը օգնում է այստեղ ուսուցչին, թե ոչ։ Թե թողնում է նրան մենակ եւ ասում է ինքդ լուծի այն խնդիրները, որոնք
դու հանդիպել, որոնց դու հանդիպելու ես, բայց որոնք ես չեմ նկարագրելու քեզ որևէ փաստաթղթում, որովհետև կարծելու եմ, որ դա որևէ կոնկրետ առարկայի հարցն է։ Այսինքն, այստեղ պետք է մենք բավարար անկեղծ ու ազնիվ լինենք, առերեսվելու մեր իրականության հետ, հասկանալու, որ մենք այստեղ խոսում ենք նաև բուլինգի մասին, խոսում ենք երեխաների միմյանց միջև եւ ընդհանրապես դպրոցում եղած բռնության երևույթների մասին, խոսում ենք բազմաթիվ ոչ թույլատրելի արժեքային խեղաթյուրումների մասին, որոնք այնուհետև վերում են այնպիսի քաղաքացիների ձևավորմանը, որոնց մասով ունենում ենք մեծ խնդիրներ թե ընտրությունների, թե մնացած բոլոր գործընթացների կազմակերպման ընթացքում։ Եվ պետք է հասկանանք, որ մեր դպրոցներն են նաև ձևավորում այդ քաղաքացիների, առաջին հերթին ոչ թե առարկաների, այլ ի ցույց դնելով այն վարքականոնը, որը գործում է այսպես կոչված մեծերի աշխարհում եւ որին երեխաները ականատես են լինում նաև դպրոցներում։ Հետևաբար ես կարծում եմ, որ եկեղեցու այդ աշխատանքը շատ կարևոր է, բայց այդ աշխատանքը չպիտի սահմանափակվի կոնկրետ առարկայի շրջանակներում, եւ մենք եկեղեցու հետ պետք է խոսակցություն ունենանք շատ ավելի ընդհանուր, հասկանալու թե ինչի կարիք ունենք, որպեսզի դպրոցում կարողանանք անդրադառնալ ու բարելավել բոլոր այն խնդիրները, որ բոլորը տեսնում են։ Եվ ուրեմն կարծես թե այստեղ ներառական կրթությանը ես չանդրադարձա, որի մասով հարց բարձրացվեց։ Այո, ճիշտ է, Տիկին Հովսեփյան, հաստատուկտը այն տեսքով, ինչ տեսքով որ դրված է, դեռևս բավարար չի անդրադառնում ներառական կրթության խնդիրներին։ Ասեմ, որ այս ընթացքում մենք նաև ստացել ենք գրավոր առաջարկներ ներառական կրթության զբաղվող կազմակերպություններից, որոնք ուղղված են հենց այդ իմաստով փաստաթղթի վերանայմանը, եւ շատ ուրեմն այդպես ռացիոնալ ու լավ առաջարկներ կան, վստահաբար դրանք կներառվեն։ Դուք էստեղ խոսեցիք օրինակ լեզվական կարողունակության մասին, դրանք վերաբերում են այնպիսի առերևույթ նույնիսկ աննկատ փոփոխությունների, ինչպես ասենք, երբ որ խոսում ենք լեզվական գրագիտության եւ գրելու եւ խոսելու մասին, մենք առնվազն նաեւ պետք է այնպես ձևակերպենք, որ այստեղ հնարավորություն տանք նաեւ այլ ընտրանքային հաղորդակցության միջոցների, ուրեմն շրջանակներում վերջնարդյունքի ձևակերպմանը, որը այդ վերջնարդյունքը կդարձնի իրապես ներառական։ Այսպիսի փոփոխությունների կոնկրետ առաջարկներ ստացել ենք եւ դրանք անպայման կներառենք։ Ինչ վերաբերում է ազգային փոքրամասնություններին, Տիկին Խարաջյան, այս հարցը իրոք շատ կարևոր է եւ պետք է հասկանալ, թե արդյոք առարկայական չափորոշիչների մակարդակում կարգավորելիք է, թե խոսում ենք այլ խնդիրների մասին։ Ես առաջիկայում նաեւ այս մասով նախատեսում եմ առանձնացված հանդիպումներ ունենալ, հասկանալ կոնկրետ առաջարկները, որ կան, բնականաբար կա պատրաստականություն եւ կամ այս իմաստով ավելի հստակեցնելու, եթե դրա կարիքը կլինի, եւ վստահաբար սա կարող ենք անել։ Կարծես թե հա, եւ Տիկին Հովսեփյան կարևոր մի դիտարկում արեցիք այդ հասունացման շրջանում, հա, հիմա կոնկրետ վերջնարդյունքը վերաբերում է, ուրեմն միջին դպրոցի ավարտին, ուրեմն ձևակերպած վերջնարդյունքին, այսինքն խոսում ենք, սա հստակեցնենք էլի, որտեվ կարևոր է, որ խոսքը գնում է ուրեմն 9-րդ դասարանը ավարտող երեխաների մասին, որոնք վստահաբար արդեն ֆիզիոլոգիապես իրենք անցնում են այդ գործընթացների միջով, եւ այս ուրեմն վերջնարդյունքի ձևակերպումը նպատակ ունի ապահովել, որպեսզի այն երեխաները, որոնք գտնվում են կյանքի այդ փուլում եւ իրենք անցնում են այդ ֆիզիոլոգիական, հոգեբանական եւ ֆիզիկական հասունացման փուլով, ունենան հնարավորություն դպրոցում ստանալու անհրաժեշտ, ուրեմն, տեղեկացվածություն է այդ երևույթների մասին եւ պատրաստ լինելու դրան, թե ֆիզիոլոգիապես, թե ուրեմն հոգեբանորեն։ Իհարկե կարող ենք ավելի մանրամասն այս մասին խոսել առարկայական չափորոշիչների կոնտեքստում, ասեմ, որ սա հիմնականում նախատեսված է կենսաբանություն առարկայի շրջանակներում, եւ առարկայական չափորոշչի ուրեմն
ներկայացման ժամանակ ավելի պարզ կդառնա կոնկրետ ինչ միջոցներով եւ ինչ ուրեմն բովանդակության մասին է խոսքը, եթե կլինեն առաջարկներ, կարծեմ դուք մեզ ուղարկել եք նաեւ առաջարկ այս վերջնարդյունքի վերաձևակերպման հետ կապված, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ մենք դրանք անդրադառնանք այս դրամշակումների ընթացքում։ Նպատակը այդ վերջնարդյունքը ներառելու, ուրեմն մեր երեխաներին նաև բազմակողմանի նախապատրաստելն է կյանքին, եւ վստահաբար սա ամենակարևոր ուղղություններից մեկն է, որտեղ բոլորս տեսնում ենք, թե ինչպես է դեռահասների մոտ հոգեբանական ու ֆիզիոլոգիական փոփոխությունները գրագետ չվերահսկվելու եւ չկառավարվելու պարագայում առաջ բերում մի շարք ուրեմն վատ հետևանքներ հենց երեխաների հետագա կենսագործունեության տեսանկյունից, հետևաբար շատ կարևոր է մասնագիտական եւ գրագետ աջակցությունը այս ընթացքում։ Կարծես բոլոր հարցերին անդրադարձել եմ, եթե որևէ բան բաց եմ թողել, կարող ենք նաեւ քննարկել։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, բավական ծավալուն եւ ամփոփ անդրադարձակ բոլոր հարցերին, որ բարձրաձայնվեցին, ինչ շատ կարևոր է մեր քննարկման համար, որովհետև քննարկումը ոչ միայն մեզ համար է, այլ նաև քննարկումը հասարակության համար է, եւ մեր քննարկումը հերարձակվում է տարբեր լրատվականներով։ Հարգելի գործընկերներ, եթե Տիկին Անդրեասյանի պատասխանների հետ կապված ան որոշակի դիտարկումներ, ինչու եմ շատ կարճ անդրադառնալ, եւ ես ունեմ եւս 1-2 հարց, որին մենք անդրադառնանք ու կամփոփենք քննարկումը։ Ուրեմն Տիկին Խարացյան, կարճ, ճիշտն ասած, երբ որ Տիկին Անդրեասյանը խոսեց իմ հարցի մասին, որը վերաբերում է վերջնարդյունք եւ կոմպետենցիակապին, ինքը ավելի շատ անդրադարձա, ոչ թե ավելի շատ, ինքը անդրադարձա առարկայական չափորոշիչ վերջնարդյունք կապին։ Իրականում իմ ասած ավելի շատ այն մասին էր, որ այս փաստաթուղթը ցույց չի տալիս վերջնարդյունքների կապը այդ առանցքային կոմպետենցիաների հետ, հենց փաստաթղթի մասին էր, ընդամենը ուզում էի հստակեցումը մտցնել։ Շատ լավ, խնդրեմ, ուրիշ դիտարկումներ Տիկին Անդրեասյանի ասացի հետ կապված։ Եթե չկան, խնդրեմ Տիկին Հովսեփյան։ Շնորհակալություն, հարցրեցի ձեր բարձրացնել։ Տիկին Անդրեասյան, շնորհակալ եմ մանրամասն քննարկելու համար, որովհետև իրապես այն այսպես ոչ շատ հաղորդակցված լինելու պատճառով տարբեր ենթադրությունների տեղի տալիս չափորոշիչը։ Եվ շատ ուրախ կլինեմ, եթե այս հետ այսու, այսպես ասած, երբ որ ավարտենք չափորոշիչների հանրային քննարկման փուլը եւ վերլուծություններ արվի, մանրամասնվի այդ բոլոր կետերը, որոնք որ կան խնդրահարույց, կարծեմ ավելի շատ եմ մեր քննարկման ժամանակ ձեր մոտ նշել այդ կետերի բոլոր պարզաբանումները ունենանք, որպեսզի նաեւ հասարակական, այսպես ասած, մտահոգությունները փարատենք։ Եվ միևնույն ժամանակ շնորհակալ եմ Լուսինեին Խարացյան, որ այդ կոմպետենցիաների մասին խոսեց, իրապես այստեղ ուզում եմ խնդիր կա, մենք այդ կոմպետենցիա ասվածը վերցրել ենք որպես մոդել, բայց երբ որ չափորոշիչը ընդհանուր գնում է, կարծես իրենից մի փոքր շեղում է առաջանում։ Եվ Տիկին Անդրեասյան, մեկ տերմին օգտագործեցիք, սովորեցնել, չէ, սովորեցնել սովորել։ Այս տերմինը մի փոքր հենց չափորոշի մեջ էլ է ներգրաված, բայց շատ, այսպես ասած, ես էլ որպես այդ ոլորտում գործող մասնագետ, հայերենում ինքը այդքան էլ հասկանալի չի, թե ինչի համար է։ Կխնդրեմ այս տերմինը մի փոքր, քանի որ շատ օգտագործվում է արդեն չափորոշի մեջ ներգրաված լինելով հանդերձ, այս տերմինը շատ ավելի ճիշտ ձևակերպման տանել, որովհետև կարծես անգլերենից բառացի թարգմանած լինի սա, ու չգիտեմ ինչքանով է ճիշտ, որ մենք որպես տերմին խցկենք սա հանրակրթության մեջ։ Շնորհակալ կլինեմ, եթե այս հարցին էլ ուշադիր լինեք, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Աննա Կոստանյան, եթե ցանկանում եք խոսել, խնդրեմ։ Միացրեք կամերան, աններ, տեսախցիկը։ Լավ, պարոն Խաչատրյան, խնդրեմ, եթե ցանկանում եք արձագանքել։
Չէ, ընդհանրապես արդյոք ուզում եմ ասել, որ այս փաստաթուղթը ստեյցան պետք է դիտարկենք որպես հասարակական դաշինք, հա? Եվ նաև միջազգային փորձնել ցույց է տալիս, որ այն երկրները, որտեղ հաջողվում է հասարակական դաշինք կնքել կրթության բովանդակության շուրջ, ավելի լավ արդյունքներ են ունենում, այնպես որ հուսանք վերջում այդ դաշինքը կկնքվի։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Մեկ հարց, որ ինձ է հետաքրքրում, եւ նաեւ բարձրաձայնվում է այդ հարցին շուշը, այս չափորոշիչները, որ մենք հիմա Աննա ջան, խնդրեմ, դուք ցանկանում եք արձագանքել, ձեր մոտ չստացվեց ինչ-որ։ Չէ, ես ավելացնել ոչինչ չունեմ։ Պետք է ասեմ, որ շատ բարձր եմ գնահատում բոլորի կարծիքները եւ առնվազն հաստատ եւ քննարկումների եւ հետագայում, եթե որոշակի փոփոխություններ էլ կլինեն, կարծում եմ բոլոր դիտարկումները շատ արժեքավոր են լինելու այդ համատեքստում։ Ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում այս հնարավորության համար։ Երևի թե այդքան։ Շատ լավ։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, հարցը ձեզ է երևի ավելի շատ ուղված, բայց մենք փորձագետները, մեր ուրեմն նրբան մասնակիցները եւս կարող են առադառնալ չափորոշիչները, որ ներչափորոշիչը, որ ներկայացված է տարբեր առարկաներով եւ այլ եւ այլ, այն նպաստելու է կամ որքանով է նպաստելու կամ ինչպես է նպաստելու, որպեսզի հենց դպրոցում երեխաները ճիշտ կողմնորոշվեն, աշակերտները ճիշտ կողմնորոշվեն, թե ինչ են ուզում իրենց կյանքում, օրինակ, ինչ ուղղությամբ են ուզում զարգացնել իրենց ըմբռնությունները եւ գիտետիկները։ Այսպես մոդայի հետևից չգնան շատ հաճախ, այսինքն, չգիտեմ, ուզում եմ գնամ սովորեմ իրավաբանական կամ գուցե իր տեղը հենց միջի մասնագիտական հաստատություններում է սովորելու համար եւ շատ արագ ըմբռնություններ ձեռք բերելու տեսանկյունից, որպեսզի կարողանան, ասենք, քոլեջներում եւ այլ եւ այլ աշխատաշուկայում ճիշտ իրենց տեղն ու դերը գտնել, այսպես ասած, եւ մոդայի հետևից չգնան եւ գնան բարձր, ուրեմն բուհեր, ինչպես է այն նպաստելու մարդու այդ տամաշակերտի նման ձևավորմանը, որպեսզի ճիշտ կարողանան կողմնորոշվել իրենց հմտությունների ճիշտ ուղղությամբ զարգացնելու վերաբերյալ։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ շատ հարցի համար, որովհետև այն թույլ է տալիս խոսել չափորոշիչ մի կողմի մասին, որ այսօրերի քննարկումներում կարծես տրենդային չէ եւ շատ հաճախ առիթ չենք ունեցել բարձրաձայնելու խոսքը, թե ինքնաճանաչման, թե մասնագիտական կողմնորոշման կարևորության մասին է, որը հատկապես շեշտադրված է չափորոշիչի նախագծում, մասնավորապես եթե դիտարկենք ուրեմն առանցքային կարողունակություններից ինքնաճանաչողական եւ սոցիալական կարողունակությունը եւ այնուհետեւ ըստ ուրեմն կրթական աստիճանների վերջնարդյունքների դիտարկենք, ապա կտեսնենք, որ սկսած տարական դասարանի այս ինքնաճանաչումը եւ մասնագիտական նաեւ որոշակի կողմնորոշման ձևավորումը դրվում է իբրև դպրոցի ամենակարևոր խնդիրներից մեկը, որտեղ ի վերջո ինչ ենք անում մենք դպրոցում։ Դպրոցում մենք պիտի ստեղծենք միջավայր, որպեսզի հնարավորինս ավելի լավ հնարավորություններ տանք երեխաներին բացահայտել իրենց որպես մարդ, որպես անհատ, ինչ են իրենք ուզում անել, ինչով կարող են զբաղվել, փորձել ամեն ինչ, հասկանալ ինչն է իրենց մոտ ստացվում, ինչը շատ ուզեն եւ կստացվի, կարող են զարգացնել։ Այսինքն ամբողջ այս շեշտադրումը շատ կարևոր է, ինքը դպրոցի ամենաառանցքային գծերից մեկը պիտի լինի եւ սրան է ուղված թե հենց բուն վերջնարդյունքների ձևակերպումը, որոնք ուղված են ինքնաճանաչման, մասնագիտական կողմնորոշման ձևավորմանը, թե նաեւ գործիքակազմը, որտեղ նաեւ մենք ուրեմն դպրոցում պարտադիր ենք դարձնում այս նախագծով նախագծային ուսուցում։ Սա նշանակում է, որ մենք հնարավորություն ենք տալու սովորողներին իրականացնել չափորոշչով ձևակերպված տարեկան առնվազն 1 նախագիծ, բայց դա կարող է լինել ավել։ Եվ սա նշանակում է, որ այս նախագծի միջոցով երեխան կարող է ձևակերպել այն խնդիրը, որ իրեն հետաքրքիր է։ Դա կարող է լինել ամենատարբեր խնդիրներ, ինչպես որևէ առարկայի շրջանակներում հետազոտական խնդիր, ուսումնասիրության խնդիր, այնպես էլ օրինակ դա կարող է լինել համայնքային նախագիծ, բաց օրինակ համայնքում որևէ բնապահպանական հարցի կարգավորմանը, դա կարող է լինել նաև խմբային նախագիծ, այսինքն թիմով աշխատեն իրար հետ։ Եվ այս
ամբողջ գործիքակազմը հնարավորություն է տալու նաև զարգացնել սեփական ինքնուրույն, ուրեմն ուսումնասիրման, հետազոտման, նաև ինչ որ բան նախաձեռնելու եւ անելու հմտությունները, ինչը ամենակարևոր կոմպոնենտներից է, որպեսզի մարդը կարողանա նաև ձևակերպել ու հասկանալ ինչով է ուզում զբաղվել։ Եվ ինչ շատ կարևոր եմ համարում, ես խոսեցի ուսումնական պլանում անհատական բաղադրիչի ներդրման մասին։ Ես կարծում եմ, որ անհատական բաղադրիչի միջոցով մենք կարողանանք նաև հատկապես ավագ դասարաններում լուծել այդ ավագ դպրոցի արդյունավետության խնդիրը, թույլ տալով, հնարավորություն ընձեռելով, որ սովորողները ձևավորեն իրենց նախասիրություններին եւ հետագա նաեւ պլաններին ավելի համապատասխան դասացուցակը եւ փորձեն հնարավորինս արդյունավետ անցկացնել այդ ժամանակը։ Եվս այս առումով շատ կարևոր եմ համարում ընդգծել, այս փոփոխության մասին գրեթե չի խոսվում, բայց սա ամենակարևոր փոփոխություններից է, այն հանգամանքը, որ մենք արվեստ եւ արհեստ բնագավառը ընդլայնել ենք միջև 12-րդ դասարանի ավարտը։ Ընդհանրապես մենք երբ որ խոսում ենք ստեղծագործող անհատի մասին, իսկ մեր յուրաքանչյուր քաղաքացի պետք է իրեն դրսևորի իբրև որևէ ոլորտում, որևէ բնագավառում կամ ուղղակի առանց որևէ մասնագիտական կողմնորոշման առօրյայում, ուրեմն սեփական կարողությունները բացահայտող, դրանց հիման վրա կենսագործունեություն ծավալող անհատ, այս արվեստի բաղադրիչը մինչև 12-րդ դասարանի վերջ տանելը ունի հիմնային նշանակություն սրահանում։ Սա նշանակում է, որ մենք փորձում ենք նաև ձևավորել ստեղծագործ միջավայրը, որը թույլ է տալու երեխային բացահայտել ինքն իրեն, ճանաչել ինքն իրեն, նաև տալիս ենք գիտելիք ու կողմնորոշման հմտություններ, թե ինչ մասնագիտություններ կան, որի հետ կապված ինչպիսի հեռանկարներ կան, դրանք ինչ հնարավորություններ են ընձեռում, եւ այս ամբողջի շրջանակում ստեղծում ենք պայմաններ, որպեսզի երեխան կարողանա նաեւ ընտրել իր հետագա ճանապարհը։ Սրան շատ օգնելու է նաև կրեդիտային ուսուցումը, որովհետև կրեդիտային ուսուցումը մենք նախատեսում ենք ավագ դպրոցում երկու մակարդակում։ Առաջինը այն է, որ այդ կրեդիտները ավագ դպրոցում սովորողը կարողանա հավաքել բոլոր այլ հաստատություններից։ Օրինակ, եթե երեխան ավագ դպրոցում է, բայց ուզում է որևէ կուրս վերցնել, մասնագիտական կողմնորոշման որևէ կուրս վերցնել արհեստագործական ուսումնարանից, նա կարողանա դա անել եւ այդ կրեդիտը բերել այնտեղից։ Կարող է ինքը գնում է արվեստի դպրոց կամ սպորտի դպրոց եւ այնտեղից կրեդիտ բերի։ Սա կրեդիտային ուսուցման մի կոմպոնենտն է, որ այդ սովորելու ժամանակահատվածում տարբեր հաստատություններից կրեդիտներ է հավաքում եւ ձևավորում մի սովորելու միջավայր։ Երկրորդը արդեն այն է, որ հավաքած կրեդիտների հիման վրա դրանք ճանաչվում են նաեւ նախնական եւ միջին, ուրեմն մասնագիտական հաստատությունների եւ բուհերի կողմից, այսինքն այս կրեդիտները օգնում են նաեւ նրան ավելի հեշտ անցնել դեպի, ուրեմն, կրթական հաջորդ մակարդակ, եթե դրա ցանկությունը լինում է, եւ կրեդիտային ուսուցման այս մոտեցումը հանրակրթության մասին օրենքի փոփոխությամբ այս տարի գարնան արդեն հաստատվել է։ Առաջիկայում մենք նաեւ կարգը կդնենք քննարկման եւ կհաստատենք, եւ իհարկե սա կունենա առաջին փորձնական փուլ, որից հետո կարծում եմ կկարողանանք բավականին լավ արդյունքներ գրանցել լրամշակելուց հետո։ Շնորհակալ եմ շատ, Տիգին Արացյան, եւ եթե այս հարցին կա այլ պատասխան, շատ կարճ խնդրեմ, եթե այլ արձագանք, եթե չէ, ես հասկանում եմ, որ մենք բանախոսներս էլ շատ ենք եւ թեման պատ ընդգրկուն է բոլոր խնդիրները, ինչ են կարող անդրադառնալ, եւ Տիգին Արայասյան, եւս մեկ հարց, որը վերաբերում է, ինչպես դուք ասեցիք, մեծ վերապատրաստման գործընթաց է անցնելու, ոչ թե որ այս չափորոշիչ ամբողջական ներդրվի, այսինքն նրանք, ովքեր որ իրականացնելու են այս չափորոշիչը, հատկապես դպրոցները, ուրեմն դա ուսուցիչները պետք է վերապատրաստվեն ոչ թե 2022 թիվը, այ ինչպես է դա, այսինքն կա արդեն պատկերացում, ինչ հմտություններ են հաղորդվելու դա ուսուցիչներին, ինչպես են իրենք, որովհետեւ իրենք կարողանան իսկապես ներդնել այս չափորոշիչը, որովհետեւ ժամանակին ես հիշում եմ, որ մենք անցանք արդեն բուհերում այն ժամանակ Բոլոնիայի
ուրեմն աստիճանակարգին կամ բոլոնիայի համակարգին դասախոսների մեծ մասը պատկերացում չուներ, երբ որ ես էի այդ ժամանակ բուհում սովորում, պատկերացում չուներ, թե ինչ է սա, ինչպես է մինչև վերջ այն իրագործվելու եւ ընդհանրաց էր ամեն ինչ տեղի ունենում։ Այ ինչպես անենք, որ դա չունենանք, որ ընդհանրաց, այսինքն ընդհանրաց դասա ուսուցիչներն են սովորեն սա, հա, այլ ամբողջական պատրաստված մտնեն դպրոց, ընդհանրաց։ Իհարկե, սա ամենաառանցքային խնդիրն է, որտեղ մենք կարող ենք գրել ամենալավ չափորոշիչը, բայց դա որևէ տեղ իրականություն չի դառնա, եթե մենք չունենք ուսուցչին առաջին հերթին մեր կողքին, ամբողջությամբ այդ չափորոշչի հետ համաձայն եւ նաեւ այդ կարողունակությունները կրող, ինչպես նաեւ Տիկին Խառազյանը շատ ճիշտ ասաց։ Եվ այո, վերապատրաստումների գործընթացը առանձին բաղադրիչ է փորձարկումից առաջ, որ նախատեսված է։ Ավելին ասեմ, գիտեք, որպեսզի նաև մեր հանրությանն էլ պարզ լինի, այս ամբողջ աշխատանքը իհարկե նոր չի սկսվել, ու կոնկրետ հանրակրթության պետական չափորոշչի եւ առարկայական չափորոշիչների վրա աշխատանքը սկսվել է դեռևս անցյալ տարի, եւ սրանում ներգրավված են առնվազն 7 տասնյակ եւ ավել մարդիկ, հիմնականում գործող ուսուցիչներ, մանկավարժներ, փորձագետներ ոլորտի, որոնք աշխատել են յուրաքանչյուրը առանձին այս առարկայախմբերի եւ ուսումնական բնագավառների շուրջ, եւ նույն կերպ լրջությամբ աշխատանք է ընթանում վերապատրաստման բաղադրիչի վրա։ Այս աշխատանքները իրականացվում են երկու հիմնական ծրագրերի շրջանակներում, որոնցից մեկը Համաշխարհային բանկի կողմից իրականացվող աջակցությամբ իրականացվող կրթության բարելավում ծրագիրն է, որ սկիզբ է առել դեռևս 2015 թվականից, եւ այդ վերապատրաստման բուն աշխատանքները եւ նաեւ ուրեմն ռեսուրսները նախատեսված են ծրագրով։ Երկրորդ բլոկը Եվրոմիության եւ Համաշխարհային բանկի հետ աջակցությամբ իրականացվող դրամաշնորհային ծրագիրն է, որտեղ նախատեսված են ելի վերապատրաստումների մեծ բլոկ, նախապատրաստական աշխատանքներ համապատասխան մասնագետների եւ կազմակերպությունների ներգրավմամբ, եւ նաեւ այն ուրեմն բնագիտական առարկաների ուղղությամբ, որոնց փորձարկումը ենթադրում է նաեւ որոշակի ենթակառուցվածքների առկայություն, լաբորատորիաների եւ այլն, նախատեսվում է նաեւ համապատասխան ենթակառուցվածքների ստեղծումը, մասնապես փորձարկումը նախատեսում ենք սկսել 2021 թվականի հունվարից, ինչպես նախատեսված է, մինչև այս լուծելով ուսումնական նյութերի մշակման եւ ուսուցիչների վերապատրաստման առաջին փուլի վերապատրաստման հարցերը։ Իհարկե, վերապատրաստումը ենթադրում է նաեւ, սա ուզում եմ շեշտել, ոչ թե մեկանգամյա վերապատրաստում, այլ ենթադրում է մենթորական ուղեկցում նաեւ ամբողջ փորձարկման ընթացքում, ընթացս վերապատրաստումը հնարավոր դարձնելով եւ մասնագիտական աջակցությունն ու խորհրդատվությունը միշտ հասանելի դարձնելով ուսուցիչների համար։ Իհարկե, սա ամենաառանցքային կոմպոնենտն է եւ այս մասով աշխատանքները տարվում են։ Շնորհակալ եմ։ Եթե հարցի վերաբերյալ կա այլ կարծիք, խնդրեմ։ Եթե չէ, մենք ավարտենք քննարկումը։ Չկա։ Շնորհակալ եմ ձեզ, հարգելի գործընկերներ, քննարկմանը մասնակցելու համար։ Մենք քննարկեցինք հանրակրթության նոր չափորոշիչը, որը ներկայացրել է Գիտության գիտության ֆակուլտետի սպորտի նախարարությունը, եւ մեր բանախոսներն են Լուսնե Խառազյանը, Սերոբ Խաչատրյանը, Աննա Անդրեասյանը, Սոֆիա Սեփյանը եւ Աննա Կոստանյանը։ Շնորհակալություն ձեզ, միջնորդ հանդիպում։